Dar evdeş. Այսօր հունիս 3-ն է, 2024 թվականի, և մենք Արթուր Ղազարյանի հետ, ինչպես խոստացել էինք, շարունակում ենք մեր զրույցները, մեր զրուցաշարը, այն խնդիրների շուրջ ենք խոսելու, որ հուզում են նախ Արթուրին և ինձ, հետո ենթադրում եմ ձեր արձագանքներից, նաև որ ձեզ էլ է հետաքրքրել, այս հաղորդումը, տեսագրությունը տարածվելու է ամսի 4-ին, կտեսնեք, այսինքն ավելորդ ասելու կարիք չկա։ Ես մի անգամից անցնեմ հարցերին, որովհետև այսօր որոշել ենք մեկ ժամի սահմանների մեջ տեղավորվել, կարճ խոսել և հաճախ։ Արթուր, ես հարցս կարծում եմ, որ իսկապես և ստանում եմ արձագանքները ստանալիս, նկատում եմ, որ սա միայն ինձ չի անհանգստացնում։ Մենք գրեթե մեկ ամիս է հետևում ենք այն շարժմանը, որի անունը դրել են սրբազան, բայց ինձ համար դա բնականաբար քաղաքացիական և քաղաքական խնդիրներ ունեցող շարժում է։ Հարցը շատ պարզ է։ Այս շարժումը մեկ ամիս շարունակ ծրագիր չի ներկայացնում, ես կրկնում եմ, որ ես չեմ սպասում ենթադրենք տնտեսական ծրագիր, կառավարման ծրագիր և այլն և այլն, այսպիսի բաներ չեմ սպասում, ես ուզում եմ հասկանալ իմաստը շարժման։ Եթե այս շարժման իմաստը այն համաձայնագիրը չեղյալ համարելն է, որ կնքել է Նիկոլ Փաշինյանը 20 թվականի նոյեմբեր 9-ը լույս 10-ին, և ըստ բնականաբար, եթե չեղյալ ես համարում այդ համաձայնագիրը, հետո ինչ ես անում, ենթադրենք իշխանություն են դառնում, Բագրատ Կարստանյանը դառնում է վարչապետ, ընտրություններ են լինում եւ այլն, թեև ուզում եմ սրա մասին նորից խոսես, կարծես թե արտահերթ կամ արտակարգ իրավիճակի պայմաններ չեն ստեղծված եւ ընտրություն չի լինում, որովհետեւ ոչ ոք մանդատը վայր չի դնում։ Ուրեմն կարևոր խնդիրները, ինչպես պիտի լինի, այսինքն եթե այս ազգային ժողովը թողնում ես, որ գործի և շարունակի համաձայնագրի բոլոր կետերն իրականացնել, հետո գալիս ես իշխանության, ենթադրենք, չեղյալ ես համարում պայմանագիրը, բնականաբար վերադարձնում ես, պահանջում ես վերադարձնել այն բոլոր հայկական տարածքները, որոնք հանձնել են նախորդ իշխանությունները, բոլորին հետաքրքրում անհանգստացնում է պատերազմի հավանականությունը, ինչպես ես, և եթե նույնիսկ չես համաձայնագիրը չեղյալ չես համարում իշխանություն գալուց հետո, այդ դեպքում ինչպիսի ընթացք է ստանում, բացառվում է պատերազմը, ո՞ր դեպքում է բացառվում պատերազմը և հավանականությունը ինչպիսին է Հայաստանի դեմ հարձակման կամ պատերազմի վերաբերյալ, խնդրում եմ սրա մասին խոսես։ Բարև Լիլիթ, իրոք շատ ծավալուն մեծ հարց է, աստուրեն, բոլոր այն կորուստները, որ մենք ունեցել ենք սկսած 2020 թվականից, դրանից առաջ էլ ունեցել ենք կորուստներ, դրանք բոլորը կապված են եղել Հայաստանի իրական կարողությունների հետ, ու մենք այդ կարողությունները տեսանք շատ լավ արտահայտվեցին դրանք 2020 թվականին, որը ավարտվեց հայտարարությամբ Եռակոմ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, որ ստորագրեցին Ադրբեջանը, Հայաստանը և Ռուսաստանը, ու իմիջիայլոց եթե կհիշես այդ հայտարարության սկզբից մեկ տեքստ հրապարակվեց, քիչ անց այլ տեքստ, որոշ կետերը այնտեղից հանվեցին, այդ համաձայնագրից իրականում շատ կետեր մնացել են անկատար, մասնավորապես չի կատարվել փաստականների վերադարձը Լեռնային Ղարաբաղ և նրա շուրջ տարածքները, դա մի պահանջն էր, երկրորդը ապաշրջափակումը ճանապարհների և այն կետը, որ Հայաստանը ապահովում է անխափան կապ Ադրբեջանի և
Նախիջևանի միջև անխափան կապ Ռուսաստանի դաշնության հատուկ ծառայությունների հսկողության ՖՍՊ-ն, այսինքն պետք է հասկի այդ ճանապարհը։ Ու երրորդ չկատարված կետը դա այդ ձերբակալված անձինքեն, որոնք պահվում են Բաքվի բանտերում, նրանք նույնպես ոչ բոլորն են վերադարձվել, դեռ մի բան էլ ավել նորից ձերբակալվել են։ Գերիները ևս չեն վերադարձվել։ Գերիները ևս չեն վերադարձվել մի մասը։ Ընդհանուր ոնց որ խոսվում է տարբեր գնահատականներով 20-ից մինչև 60-80 հոգի, տենց ասում են, տարբեր թվեր են հնչեցնում։ Այսպիսի վիճակ է այդ հայտարարության հետ կապված։ Հիմա պաստորեն պատերազմը, հավանական պատերազմը, դե մեզ այդ պատերազմով վախեցնում են արդեն տասնամյակներ շարունակ, սկսած ամեն իշխանապողությունից առաջ գործող իշխանությունները վախեցնում են և ժողովրդին, և ընդդիմությանը, որ խելոք պահեք, մի խառնեք երկիրը, ներքին խրտժություններ չստեղծի, որպեսզի թշնամին չօգտվի այդ հնարավորությունից և հարձակում չգործի երկրի վրա։ Բայց եթե նայենք, այդ թեզը մի քիչ չաշխատող թեզ է, որովհետև կոնկրետ գործող իշխանության օրոք մենք բազմաթիվ արդեն ես 6 պատերազմ հաշվել եմ, որ եղել է արդեն 6 պատերազմ, որոնք էին դրանք, ուրեմն Նիկոլը երբ որ եկել էր իշխանության, հենց 2018 թվականի մայիսի 20-ին Նախիջևանում Ադրբեջանը հարձակում գործեց և գրավեց հայկական առաջ եկավ իր դիրքերը և 3-4 հայ զինվոր այդտեղ սպանվեց։ Դա դեռ 2018 թվականի մայիսն էր։ Ու այդ, եթե հիշենք, այդ զոհված զինվորների մասին ընդհանրապես այդ ժամանակ խոսակցություն չկար։ Մեզ ասացին, ուղղակի դիրքեր են առաջ եկել, մենք դիրք չենք կորցրել, բայց Եղեգնաձորով Արենի այդ գյուղի շուկայի մոտով անցնողները դեպի Սյունիք ընթանալիս տեսնում ենք, որ վերևս սարի գլխին կանգնած են ադրբեջանցիները այդ թվից։ Հետո 2020 թվի հուլիսին եղավ ևս մի փոքրիկ պատերազմ, Տավուշյան դեպքերն էր, երբ որ հիշում ես, ադրբեջանական ուազիկը բարձրացավ մեր դիրքեր ու մերոնք կրակ բացեցին։ Այդտեղ կառավարության նիստին էլ, երբ որ վարչապետը խոսում էր այսօր ձերբակալված նախկին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի հետ, Դավիթ Տոնոյանը ուղղակի բառացի ասաց, որ մենք ենք սկսել կրակել, այսինքն ուտեղ բռնկվեց էլի մի քանի օր, զոհեր եղան, հարձակումներ եղան կից մի քանի գյուղերի վրա եւ այլն։ Այդտեղ բայց այդ 2020 թվի այդ հուլիսին, ու մենք չմոռանանք, որ 20 թվին կովիդի տարի էր։ Այո։ Մենք բոլորս սահմանափակ շարժումներով, շարժ չկար քաղաքներում, այսինքն շատ սահմանափակ էր ամեն ինչը։ Նրանք ուրեմն 20 թվի հուլիսի այդ հարձակումից հետո մոբիլիզացիա տեղ ունեցավ ադրբեջանական ժողովրդի, որը մենք չնկատեցինք, և թուրքական հասարակության։ Ինչ տեղ ունեցավ Բաքվում, ուրեմն մտել էին պետական կառույցների շենքեր, 30,000-անոց ցույցեր էր սկսվել այդ հուլիսյան դեպքերից հետո, ու նրանք ասում են պատերազմ այսօր կամ երբեք, ու այսինքն ժողովուրդը պահանջում էր Ալիևից, որ սկսվի պատերազմ։ Թուրքիայում ևս սկսեցին գեներալիտետը Նախիջևանում սկսեցին զորավարժություն եւ այլ, այդ մենք դա ոնց որ չտեսանք, մենք մինչև սեպտեմբեր դա մենք չտեսնելու տվեցինք։ Այսինքն անվտանգության մեր ծառայությունները չեն աշխատում։ Եվ դա ազգային անվտանգության ծառայությունները պետք է նկատած լինեին։ Հետո 2020 թվի սեպտեմբերին, դա երրորդ արդեն լիարժեք պատերազմներ 44 օրյա, դրանից հետո ուրեմն 2020 թվի մայիսին նրանք հարձակում գործեցին Իշխանասարի կողմը, Սև լճի մասում և Վարդենիսի տարածքներում,
Եվ բարբեր գնահատականները մոտ 200-300 քառակուսի կիլոմետր մենք ունենք օկուպացված տարածք հենց Հայաստանի տարածքից։ Դա փաստորեն 4-րդ։ 5-րդը դա 2022 սեպտեմբերին Ջերմուկի վրա հարձակումն էր։ Այո։ Երբ որ նրանք էլ մոտ մենք ունեցանք այդտեղ մոտ 200, եթե չեմ սխալվում, 197 զոհ ունեցանք, եւ նրանք առաջ խաղաց Ջերմուկից նրանք հեռու են 12 կիլոմետր, այսօրվա դրությամբ ադրբեջանական դիրքերը 4 կիլոմետր են հեռու դինը Ջերմուկից։ Ու վերջի հարձակումը 6-րդ պատերազմը, կարելի ասել, դա 2023 թվականի սեպտեմբերին ամբողջ Արցախի վրա հարձակումն էր ու Արցախի փաստացի օկուպացիա։ Հիմա մենք խոսում ենք, որ պատերազմ կարող է բերի իշխանապողությունը, ես հակառակն եմ պնդում, որ պետք է այս իշխանությունը փոխվի, որպեսզի պատերազմներից մենք ձերբազատվենք։ Ովհետև եթե Հայաստանի պատմությունը նայում ենք, մենք պատերազմներ ունեցել ենք միշտ խաղաղություն ձգտող իշխանության օրոք, եւ Տեր Պետրոսյանը եւ Նիկոլի խաղասեր այդ կոչերը չեն միշտ եղել է պատերազմ, եւ Լևոնի ժամանակ եւ Նիկոլի։ Սերժի ժամանակ էլ։ Սերժի ժամանակ, հա, եղավ 2016 թվականին ապրիլյան քարորյա պատերազմը, որից էլի դասեր չխաղեցին։ Այսինքն այդ ժամանակ Ադրբեջանը առաջի անգամ կիրառեց դրոններ։ Ու մենք 4 տարի այդպես էլ որևիցե հակաթույն դրան չստեղծվեց մեր մոտ։ Պատերազմով այսօր էլ են վախեցնում, ինչ առումով, որ դե տեսնում ենք Ալիևի պահանջները գնալով սաստկանում են, նա նորանոր պահանջներ է առաջ քաշում։ Զուգահեռ ընդանում են դատեր, որոնց մասին մենք անցյալ անգամ խոսացինք։ Փաստորեն 2 դատ է գնում միջազգային Հաագայի դատարան դիմել Ադրբեջանը, ուրեմն էկոլոգիական վնասի հատուցման, նյութական հատուցման հարցով, եւ երկրորդը էներգետիկայի խարտիայի խախտումը Հայաստանի կողմից, որ Հայաստանը օգտագործել է ընդերքը, ջրերը, գետերը եւ այլն։ Իսկ ինչի է դատը վերաբերվում Հայաստանին, այլ ոչ թե Ղարաբաղին, չէ՞ որ մենք ասում ենք Ղարաբաղ ինքնիշխանություն, ինքնորոշում, Ղարաբաղ ունի սեփական պաշտպանական բանակ, պաշտպանության բանակ, հայկական զորքերը այնտեղ չեն գտնվում։ Մեր նորից իշխանությունների սխալ պահվածքի պատճառով եկեք հետ գնանք 2018 թվական եւ հիշենք, որտեղ ծառայեց Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտ Փաշինյանը, երբ որ զորակոչվեց հուլիսին 2018 թվին, ամբողջ հայ ժողովուրդը ուրախացել էր, գիտեն, որ եթե Փաշինյանի տղան ծառայում է, ուրեմն առնվազն 2 տարի կլինի խաղաղություն։ Իրականում այդպես էլ եղավ, 2 տարի խաղաղություն էր 18 թվի մայիսից մինչև 20 թվի հուլիս, հենց 2 տարի ուղիղ, 2 տարի մինչև Տավուշյան դեպքերը։ Եվ նա հայտարարեց, որ ին տղան գնում է Արցախ ծառայելու, կամավորագրվում է գնա Արցախ։ Ու այդտեղ Ադրբեջանը ուղակի ցնցում էր, որովհետև հայկական այն տեսակետը, որ մեր զորքերը այնտեղ չեն գտնվում, Հայաստանից զորակոչ չի կատարվում Արցախի տարածք, հոտս ցնդեցին։ Եվ բոլորը տեսան, որ Փաշինյանի տղան զորակոչվեց Հայաստանում, գնաց Արցախ։ Ինչի մասին է ուրեմն խոսքը։ Ես մեկ հարցով քեզ ընդհատեմ ներողություն, որովհետև հիշեցի հանկարծ, որ մեկ տարիներ շարունակ Փաշինյանի տղան գուցե վերջին, բայց ոչ առաջին զորակոչիկներ, չէ՞, Արցախում մենք տարիներ շարունակ մեր միջավայրում էլ կար։ Նախ մենք չընդունեցինք Արցախը որպես հայկական շրջան, Հայաստան, հետո չընդունեցինք նրա իր ինքնավարությունը, պաշտոնական Հայաստանի մասն է խոսքը, որովհետև ասել, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, սա ոչինչ չի նշանակում, բայց տարիներ շարունակ մեր ազգականները, մեր մտերիմները շատ-շատերը գիտենք, որ շատերը գնում էին Հայաստան, հա, Հայաստանի զինվորները, նորակոչիկները գնում էին ծառայելու Արցախ կամ լավագույն դեպքում սահմանամերջ շրջաններ։ Այսինքն մի կողմից չեն կնդունում Արցախը որպես մերը, մյուս կողմից փաստորեն ինչ որ շատ երկիմաստ հիմար վիճակի մեջ ենք հայտնվում։
հատկապես որ համաձայնագրի Արցախին վերաբերող խնդիրների, չէ՞, այնտեղ այդ համաձայնագրի մեջ կա Արցախին վերաբերող խնդիրներ, փաստորեն Արցախը ինքնուրույն է, չգիտեմ, մենք չենք ճանաչում ինքը իրենք իրենց, բայց նրանց ներկայացուցիչը չմասնակցեց այդ համաձայնագիրը ստորագրելու։ Ես չեմ խոսում Մինսկի մյուս մասնակիցների, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի մասին, նրանց տեղյակ չպահեցին եւ հետո ասացին, որ չկային, պետք է կանչեիք, ով պիտի կանչեր։ Դե տեսեք, փաստորեն Արցախին դուրս թողեցին մինչ այդ բանակցություններից, դա եղավ արդեն շատ ավելի առաջ, ճիշտ է, շատ առաջ, այդտեղ երկրորդ, երբ որ Փաշինյան ասում էր, ես իրավասու չեմ Արցախի ժողովրդի կողմից, չունեմ ձայնի իրավունք, որ ես չեմ ներկայացնում Արցախի ժողովրդը, բայց եթե դու չես ներկայացնում, ինչպես ես նոյեմբերի 9-ի հայտարարության տակ դու ստորագրել։ Կամ ինչու ես ջան, հա։ Ու մինչ այդ, եթե ՄԱԿ Ադրբեջանը մինչ այդ ՄԱԿ-ի 4 բանաձևերն էր անդադար տպկարում, որտեղ խոսվում էր ոչ թե Հայաստանի մասին, այլ տեղական հայկական ուժերի մասին։ Շատ է ինքը մեր օգտին բարակապակցուներ, որովհետև Հայաստանը չէր այդտեղ մասնակցում, իսկ Փաշինյանի օրոք այդ բոլոր նետերը ուղղեցին արդեն Հայաստանի դեմ, որ Հայաստանը այնտեղ բանակ ունի, Հայաստանը օկուպացրել է, դե դրա արդյունքն էլ այս երկու միջազգային դատերն են, որը պահանջում են հարյուրավոր միլիարդներ դոլարներ հատուցում։ Անցյալ անգամ մենք դրա մասին խոսեցինք, ու նրանք պահանջի հետևան, եթե դուք ի վիճակի չեք այդքան գումար վճարել որպես պետություն, ուրեմն կհատուցեք հողի տեսքով, մենք եւս 30-35 տարով կվերցնենք ձեր հանքերը, Սյունիքը, Վարդենիսը, կշահագործենք Սևանի ջրերը, Զանգեզուրի հանքերը եւ այլն, ու որևիցե մեկը չի կարող ասել, որ դա ոչ օրինական է, որովհետեւ Հայաստանի բոլոր այդ սխալ քայլերը բերում են այսպիսի իրավիճակի։ Դե ու բացի դրանից մենք չէ՞ որ ճանաչել ենք նրանց ամբողջականությունը։ Եթե ճանաչել ենք ամբողջականությունը, ուրեմն այդ ամբողջ տարածքները եղել են ադրբեջանական։ Հենց այդ ճանաչելուց հետո էլ փակվեց Քաշաթաղը, այդ Միջանցքը, հետո արդեն ինքը ինչ ուզում անում էր, որովհետև ասում էր, ուրեմն դու մեր քաղաքացիներն են, դրանք պետք է ընդունեն, մեր խաղի կանոնները պետք է ընդունեն։ Պատերազմով այդ վիճակն է։ Հիմա այսինքն պատերազմը ոչ ավարտվել է ու անընդհատ բռնկվում է տենց պարբերաբար, ու մենք անընդհատ կորուստներ ենք ունենում, ու իշխանությունը մեղադրում է, որ մենք գնանք միակողմանի զիջումների, դեմարկացիայի, դելիմիտացիայի ժամանակ, որ պատերազմ չլինի, բայց տեսնում ենք, որ Ադրբեջանը հենց այս Կիրանցի այդ սահմանազատումից հետո արդեն նոր պահանջ դրեց, որ դուք արդեն Խոջալույի ցեղասպանություն ընդունեք եւ ներողություն խնդրեք։ Իսկ դա արդեն լուրջ հարց է, որովհետեւ բացի այդ փախստականի վերադարձի հարցից, որ նրանք մոտ 300,000 փախստականների անուններ արդեն հրապարակեցին 3, պետական կառույցները նրանք երեք հայտարարեցին, որ մենք արդեն ունենք 300,000 անուն, որոնք պատրաստ են վերադառնալ Հայաստանի նշած շրջաններ. Արատի մարզ, Մասիս, Ամասիա, Վարդենիս, Ավուշի, Սյունիք, Սիսյան եւ այլն։ Հիմա այդ համաձայնագրի մասով ինչ հետաքրքիր փոփոխություններ է եղել։ Տեսեք, այնտեղ կետերից մեկը ես հստակ ասեմ, որ սխալվեմ, փաստորեն տեսեք, 4-րդ կետով ասում են, որ Ռուսաստանի խաղապահ զորակազմը պետք է դուրս գա 5 տարի առնվազն հետո, եթե կողմերից որևիցե մեկը դրան պահանջի 6 ամիս առաջ իրազեկի եւ պահանջի։ Բայց մենք տեսանք, որ առանց Հայաստանի մասնակցության միակողմանորեն Ռուսաստանը եւ Ադրբեջանը որոշեցին ու զորքը հանեցին։ Այդտեղ կարող են ասել, հա, բայց ասում եք կողմերից մեկը, մի կողմը, ենթադրենք Ադրբեջանը կարող էր ձևականորեն դիմել եւ Ռուսաստանը
նկատելով, տեսնելով, չէ, որ վտանգը Հայաստանի կողմն է, այնուամենայնիվ հանեց իր զորքերը, հանում է իր զորքերը, թեև նրանց արկայությունը ոչինչ չէր փոխում, բայց հիմա առավել ևս։ Լավ, կարող ենք, այսինքն Ադրբեջանը պահանջել է որպես կողմ ու իրենք անել են, օքեյ, բայց մյուս կետը, այնտեղ, որ Ղարաբաղում տեղակայվում է Ռուսաստանի խաղաղապահ զորակազմ, 1960 զինծառայողով, 90 զրահամեքենաներ եւ այլն, բայց մենք տեսանք, որ Ռուսաստանը էլի միակողմանիորեն հրավիրեց Թուրքիային, ու Թուրքիան տեղակայվեց մոնիտորինգի կենտրոնում, այդ ակնայում, ակնայում տեղավորվեց մոնիտորինգի կենտրոն, դիտարկման կենտրոն, ու նրանք օր ու գիշեր անօթաչի թռչող թուրքական սարքերով դիտարկում էին Արցախի տարածքը, ժողովրդի տեղաշարժը, տեխնիկայի տեղաշարժը, տնտեսության անցուդարձը, ու ինչին դա բերեց, մենք տեսանք վերջում, այսինքն այդ կետն էլ է խախտվել, որ միայն Ղարաբաղում չտեղակայվեց միայն ռուսական զորակազմ, Ռուսաստանը ինքը իր ու Ադրբեջանի հրավերով ՆԱՏՕ-ի անդամ երկրին, որից ինքը այսքան Ուկրաինայում վախենում են, չէ՞, ասում են ՆԱՏՕ-ն մոտենում է Ռուսաստանի սահմաններին, բա դու ո՞նց ՆԱՏՕ-ին հրավիրեցիր ինքդ Ռուսաստանի պրոտեկտորատ այս 3 տարածաշրջանը, ինքդ հրավիրեցիր Ադրբեջան։ Դրա գաղտնիքը կա, դրա պատասխանը կարող եմ երկու խոսքով տալ, որովհետև Թուրքիան լինելով ՆԱՏՕ անդամակից երկիր, այնուամենայնիվ թեև շատերը փորձում են գերագնահատել Թուրքիայի անդամակցությունը եւ ՆԱՏՕ եւ չգիտեմ, բայց վերջին հաշվով մոռանալով, որ երբ ՆԱՏՕ-ն տեղադրեց իր զորքերը, հա, Թուրքիայում, սովետական Հայաստանի, այսինքն սովետական սահմանին սահմանը հսկելու համար էր, հիմա արդեն այդ ՆԱՏՕ-ի զորքերը չեն մտնելու, հիմա թուրքական բանակը կմտնի, որտեղ ՆԱՏՕ-ի զորքը չի մտնի Հայաստանը գրավելու։ Սա ասում են, որովհետև մեր հաջորդ հարցը նաև ընդհանրապես միջազգային կառույցներ, միջազգային հանրություն եւ այլ խնդիրների շուրջ, արևմուտք եւ այլն, դրան է վերաբերում։ Ուզում եմ ասել, որ հետո այսպիսի մի փոքրիկ դեպք մի քանի տարի առաջ եղավ, երբ ֆրանսական զրահանավերը Եվրոպական միության անդամ չի Թուրքիան, եւ լուր չէ, որ այնտեղ հսկում են, բարերը մոռանում եմ, հսկողությունը կա, լրտեսություն չի, այսինքն այդ նույն անօթաչուներով հսկում են եւ տեսնում են տեղաշարժերը, թե ինչպիսի, ինչ է կատարում, նաեւ ծովի մեջ, հա, ջրերի մեջ, եւ Եվրոպական միությունը լուր ստացավ, որ թուրքական նավերը մոտենում են Հունաստանին, զրահանավերը, այսպես սովորական նավեր չեն, մոտակայքում ֆրանսական նավերն էին, զրահանավերն էին, նրանք երկու նավ ընդամենը սկսեց արագընթաց ինքն էլ մոտենալ Հունաստանին, որ Հունաստանը Եվրոպական միության անդամ երկիր է, եւ մինչեւ հասավ ֆրանսական նավերը հասան տեղ, Թուրքիան էլ իր հերթին է հսկում, չէ, իրեն թուրքական նավերը գոլորշիացել էին, չկային, հետ էին քաշել, այսինքն Թուրքիան ՆԱՏՕ անդամ երկիր, Ֆրանսան էլ ՆԱՏՕ անդամ երկիր, բայց եթե հարկ լինի որևէ ուրիշ ՆԱՏՕ անդամակից երկիր, կարող է թույլ չտալ Թուրքիային կամ պատժել, կամ ուղղակի իրեն պատժել, այսինքն այն հանգամանքը, որ Թուրքիան, դրա վրա շատ են խաղում, չէ՞, որ Թուրքիան ՆԱՏՕ անդամակից երկիր, ուրեմն Միացյալ Նահանգները պաշտպանում են Թուրքիան, ոչ, պատմությունը դեռ գրած չի, պատմությունը ինչ որ պիտի լինի, մենք դեռ չգիտենք, սա ուզում եմ, որպեսզի մարդկանց գիտակցության մեջ հասնի, եւ մենք շատ չկենտրոնանանք այն խնդրին, որ քանի որ Թուրքիան ՆԱՏՕ-ն, բայց ճիշտ ես ասում, եթե մենք, եթե Ռուսաստանը հարձակվում է Ուկրաինայի վրա, որովհետեւ կարող է պատահել, կարող էր պատահել, այսինքն հավանականություն կար, որ նրանք կմտնեն, կդառնան ՆԱՏՕ անդամակից, ու պատերազմ լայնածավալ, այս դեպքում ինչպես ես դու կանչում։ Հենց այդ պարադոքս։ Այդ հայտարարությունից փաստորեն բազմաթիվ կետեր չեն կատարվել, որ կողմերը կանգնում են նույն զվարեցրած դիրքերում, բայց պարզվեց, որ այդ կանգ առնելուց հետո հայկական կողմը շարունակեց մի քանի բնակավայր հանձնվեց նորից Ադրբեջանին,
այդ 20 թվականի համաձայնությունից հետո։ Հիմա փաստորեն ունենք մենք չկատարված բազմաթիվ կետեր, բայց ամենակարևոր երկու կետը, որ պնդում է այսօր Ադրբեջանը, դա այդ փաստականների վերադարձն է, որը գրված էր Լեռնային Ղարաբաղ եւ Հարակից տարածքներ, նա հիմա ասում է այդ Հարակից տարածքը նույնպես ընդգրկում է Հայաստանը։ Պետքա 300 000 մարդ վերադառնա Հայաստան, դա մեկ, ու երկրորդը այդ ճանապարհը, որը Նախճեվանի ինքնավար հանրապետության միջև պետքա լինի քաղաքացիների տրանսպորտային միջոցների ապրանքների տեղաշարժ, անխոչընդոտ։ Եվ այդ երթևեկության հսկողությունը իրականացնում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ մարմինները։ Ու հիմա մեկ հարց, չմոռանաս, մեկ հարց։ Երբ այդ 300 000 հոգին ադրբեջանցի վերադառնում են իրենց, հա, վարթենի չգիտեմ։ Նրանք վերադառնում են որպես ադրբեջանի քաղաքացի, թե ենթադրենք որպես կոմպենսացիա փոխհատուցում վերադառնում են, ապրում են Հայաստան, դառնալով Հայաստանի քաղաքացի։ Այս սրա մասին ի՞նչ կա, այսինքն, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ահա, որովհետև Նիկոլ Փաշինյանը կարող է ասել, որ լսեք, բոլոր առաջադեմ քաղաքակիրթ երկրների մեջ էմիգրացիա գոյություն ունի, եւ էմիգրանտը կարող է դիմել եւ ստանալ երկրի քաղաքացիություն, ասենք թե, հա, ասենք Մասիսի ժամանակին Մասիսում ապրող ադրբեջանցները Հայաստանի քաղաքացիներ էին, սովետական Հայաստանի քաղաքացիներ էին, այնտեղ կարևոր չէ սովետական Ադրբեջանը, թե սովետական Հայաստան, դա հասկանում եմ, բայց խոսակցություններ կան արդյոք, որ հա, դրանք վերադառնում են, բայց գիտեք, դրանք դառնում են Հայաստանի քաղաքացիներ, այսինքն ոչ թե նվաճում են, զավթում են, այլ գալիս են մեզ հետ ապրելու, որպես մենք։ Նրանք այդտեղ էլի խորամանկություն են արել, որ նախ Ադրբեջանը հայերի միջանցից շատ թույլ եւ ոչ հաճախ են խոսում Արցախ վերադարձի մասին, դա մեկ։ Եվ անգամ եթե խոսում են վերադարձի մասին, Ադրբեջանը մի իսկույն անդրադարձ է կատարում, որ ուրեմն եթե դուք կվերադառնաք այն ժամանակ ու այն պայմաններով, ոնց որ ադրբեջանցիները կվերադառնան Հայաստան, այսինքն այդտեղ ինքահավասարության նշան դրեց արդեն էթնիկ զտումը, ինքահավասարեցրեց։ Բայց ես հիմա չեմ ուզում այդքան հետ գնալ մինչև 88 սովետական Հայաստանի ժամանակները, այնտեղ մոտ 100 միլիոն դոլարի ռուբլիներով հատուցում է տվել Հայաստանի կառավարությունը հեռացած ադրբեջանցիների, երբ որ նրանք դեռ միասնական բանկային համակարգեր, միասնական պետություններ, հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունից տեղափոխված ադրբեջանցիները ստացել են հատուցումներ ֆինանսական մոտ 110 միլիոն դոլարի համաժեք։ Հայերը, որոնք որ հիմա նա ասում է փաստականները վերադառնան, բայց ով է խոսում 540 000 հայերի մասին, որոնք պետքա վերադառնան Ադրբեջան, որևիցե մեկը չի խոսում։ Ու դա ուղղակի շահարկում են մերոնք, մեր իշխանությունները միշտ որպես, գիտեք, մերոնք լուրջ չեն վերաբերվում այդ հարցերին։ Ու անգլերենում տենց ad hoc, այսինքն ըստ ցանկության, ըստ պահի, նրանք ասում են, բա մենք էլ էսպիսի խնդիր ունենք, բայց դու չունես ոչ նրանց ցանկը, ոչ նրանց նյութական կորուստները, չունես գույքագրված տվյալներ, չունես ռեալ տվյալներ, բայց այն մարդը արդեն քեզ ներկայացնում է 300 000 մարդու անուն, դա ռեալ տվյալներ են, իսկ ուր են մեր տվյալները։ Ես աշխատել եմ 93-4 թվականին փաստականների կոմիտեի հաշվողական կենտրոնում։ Մենք ունեինք այն ժամանակ Արցախից տեղահանված մոտ 40 000 արցախցիների ցանկ ու մոտ 200 000-ի կարգի Ադրբեջանից եկածներ։ Այդ վերջի տվյալները այդ տվյալներն էին 89-90 թվից հետո, իրանք որևիցե հաշվարկ չեն արել։ Մի քանի փաստականների կազմակերպություն կամավոր ինչ-որ տվյալներ սկսել են հավաքագրել, ոչ պետական մակարդակում,
ու ցավ էնա որ մեր մոտ ամեն ինչ արվում է ոչ պետական մակարդակով, սիրողական մակարդակով։ Ու դու պետության դեմ անձը չի կարա պայքարի։ Ես կարող եմ ամբողջ իմ ժամանակը տրամադրեմ, քարտեզները խմբագրեմ, Ադրբեջանի բլոգները սկսեմ իրանց դեմ քարոզ տանել, հակա էջեր բացենք, հա, մենք մեր ժամանակի, բայց մենք չենք կարա կար Հայաստան ունի օրինակ ֆեյքերի ֆաբրիկա։ Թող այդ ֆեյքերի ֆաբրիկային, որը պետության սնուցում ունեն, որոնք մեր դեմ են գործում, որոնք հիմա մեր դեմ են գործում, գործեն իշխան երկրի։ Լավ, պատերազմի հավանականությունը, ենթադրենք Սրբազան Բագրատը դառնում է վարչապետ։ Դե ինքը հայտարարեց ամսի 26-ին վերջին միտինգի ժամանակ, որ թեկնածուն ինքն է։ Շատ լավ, իր դեմ ոչինչ չունենք, թող դառնա վարչապետ, նշանակվի, որովհետև վարչապետը, բայց ազգային ժողովը պիտի ընտրի, չէ՞ վարչապետ, թե համարադրություն ինչպես պիտի լինի, այսինքն այս ազգային ժողովը պիտի լուծարվի, նոր ընտրություն պիտի հայտարարվի, հետո պիտի այդ նոր ազգային ժողովը արագորեն ընտրի իր վարչապետին, հետո այդ վարչապետը, ես ուշադիր դսում եմ նրա առաջարկները, ինչն է ծրագիր, ինչի համար ես ուզում, հա, ռազմավարական, քո տակտիկական խնդիրները դու լուծիր, ուզում ես քայլելով տակտիկատ որոշի, ուզում ես գնացեցվի, ինչպես ուզում ես, բայց ռազմավարությունը ես պիտի հասկանամ, դու ուզում ես լավ բան է իշխանության ձգտելը, էդ էլ ասեմ, դա սա էլ ասեմ, որտեղ սովորաբար Հայաստանում ասում են իշխանություն են ուզում, այո, իշխանություն եմ ուզում, Անրի դե Մոնտերլանը ասում էր իր հրաշալի պիեսներից մեկում, ասում էր ժամանակին մենք իշխանություն էինք ուզում, որպեսզի փող ունենանք, որպեսզի կարող, այսինքն լծակներ, որպեսզի կարողանանք բարի գործեր անել, հիմա ուզում ենք փող ունենալ, որ դառնանք իշխանություն և չարագործություններ անել։ Ես ուզում եմ հասկանալ, եթե Սրբազան Բագրատը դառնում է վարչապետ, ծրագիրը լսել ես արդյոք դու, որտեղ ես կարող էի նաև չլսած չլինել, դարձանք իշխանություն, դարձավ եւ այլն, եւ ինչ է անում, որովհետեւ սա զուգահեռ մեկ ուրիշ հարց եմ տալու, ես այստեղ 2016 թվականին երևի հանդիպել եմ Արցախի ներկայացուցիչի հետ Ֆրանսիայում, որը ընկած պահանջում էր այստեղ տարիներով ապրելով երեխաները ֆրանսական դպրոց, ինքը հրաշալի ասաբնյակում էր ապրում եւ դրա բոլոր ծախսերը փակում էր Արցախը, ենթադրում եմ։ Իրեն գործուղել էին, որպեսզի այսպես ասած լոբի ստեղծի, թեև դա իր գործը չէր, եւ իր ստեղծած լոբիով ոչինչ չի եղել, ոչ էլ հայ հեղափոխական դաշնակցության խոսքը մեր մեջ, որպեսզի Ֆրանսան ճանաչի Արցախի ինքնավարությունը։ Ֆրանսան ճանաչեց Արցախի ինքնավարությունը։ Ես հանդիպման ժամանակ հարց տվեցի, որ լավ եք անում, որ այսպես ընկել եք աշխարհով մեկ, հա, հաստատվել եք եւ աշխատում եք մյուս օտար կառավարությունների հետ, որպեսզի նրանք ճանաչեն։ Իսկ ինչու նույն բանը չեք անում նախ Հայաստանի մեջ, որպեսզի Հայաստանը ճանաչի, եւ Ռուսաստանի մեջ, որպեսզի Ռուսաստանը ճանաչի։ Պատասխանը, Արթուր, ֆանտաստիկ էր։ Ես այդպիսի պատասխան կոմերիտականի տեսքով ինքը եւ բովանդակությամբ մեկ ներասեց, դա ռազմավարական, պետք չի, որ Հայաստանն ու Ռուսաստանը Արցախը ճանաչեն ինքնավար կամ Հայաստանի մաս, դա ռազմավարություն է, ստրատեգիական նշանակություն ունի։ Ես հիմա հասկանում եմ այդ ստրատեգիան, հիմա ես ուզում եմ հիմա հասկանալ Սրբազանի ստրատեգիան, եկար իշխանության, ասենք թե երկու տարբերակ, չեղյալ ինձ թվում է տրամաբանականը, դա է, դու ընդվզում ես ինչ-որ մեկի դեմ, անձի դեմ չես ընդվզում, չէ, արարքների դեմ ես ընդվզում, ոտքի շարժումը սկսել է գյուղերը, արդեն հայկական գյուղերը հանձնելով, չէ, դրանից սկսվեց ամեն ինչ, 4 տարի հետո հասկացան վերջապես, որ համաձայնագրի բոլոր կետերը իրականացվում են, թեև 4 տարի կարծես թե ժամանակ կար, արարքի դեմ ես պայքարում, եկար իշխանության, առաջին գործը պետք է չեղյալ համարես 20 թվականի նոյեմբերին կնքած պայմանագիրը, որից հետո բնականաբար եթե չեղյալ ես համարում, նշանակում է այն բոլոր տարածքները, որ հանձնել է այս իշխանությունը, պետք է վերադարձնես կամ փորձանես,
Սա նշանակում է պատերազմ, ենթադրում եմ, չէ՞։ Իսկ եթե, ուրեմն սա նշանակում է պատերազմ, սրա մասին եմ ուզում, մենք ինչ ենք արել, մենք պատրաստվել ենք գոնե առաջիկա պատերազմին եւ այն, կամ ինչպես ենք, ում ենք կանչելու օգնության, որքան ժամանակ ենք պատրաստ, Ուկրաինան 3 ամիս արնակամ եղավ, մինչև ստացավ, հա, օգնություն, մենք ում ենք դիմելու, մեզ ավելի շուտ կհասնեն, մենք քիչ ենք, ահռելի Ուկրաինա չենք։ Երկրորդ, եթե սրբազանը գալիս է իշխանության եւ չեղյալ չի համարում 20 թվականի պայմանագիրը, այդ դեպքում ինչ ենք անում, մերժում ենք սրբազանին հետո, այսինքն ինձ թվում է, որ այս շարժումները արհեստականորեն, հետո բնականորեն ուրճանալով, ես ուզում եմ հասկանալ, ինչ ստրատեգիա է նախատեսում Բագրատը Գալստանյան, եթե ասել է դրա մասին, կամ եթե իրեն միացած շարժումները, մարդիկ, անձերը, չգիտեմ ինչերը, խոսում են դրա մասին։ Մի քիչ հիմա ֆանտաստիկա կթվա, բայց իրոք այդպես է ստացվելու, որ որպեսի իշխանությունը վերցնի Բագրատ Սրբազանը դառնա վարչապետ, նա պետք է, ուրեմն, հաղթահարի սամանդրական փոփոխություն պետք է կատարվի արդեն ազգային ժողովի 2/3-ով։ Ոչ թե 19 պատգամավոր ԿՊ-ից անցնեն ընդդիմության կողմը ստորագրեն վարչապետի դեմ, այլ սա արդեն ավելի լուրջ բան է, որի մասին շատ այնպես ինձ թվում է քմծիծաղով հեգնանքով Սերժ Սարգսյանը մի քանի օր առաջ խոսած, որ կա հնարավորություն 2/3 ձայներով փոխեք սահմանադրությունը։ Ինքը գիտի դա ոնց ասի։ Ինքը գիտի, թե իր գրած սահմանադրությունը ինքը ումից է, ինքը շատ լավ գիտի, որ այսօրվա դրությամբ, այսինքն ֆանտաստիկա քայլ առաջի մեկ, 2/3-ով պետք է փոխի սահմանադրությունը, որ երբ քաղաքացին դառնա վարչապետ։ Երկրորդ, պետք է ուրեմն այդ ԿՊ-ականները անցնեն ընդդիմության կողմ, քվեարկեն Նիկոլի դեմ, դիցուկ անցան ու քվեարկեցին, հա։ Հիմա ուրեմն մենք ունենք այտենց օրինակ, երբ որ ՀՀԿ-ն, բացի նրանից, որ 18 թվին ՀՀԿ-ն բերեց իշխանության Նիկոլին ու քվեարկեց նրա օգտին, ՀՀԿ-ն նաև ազգային ժողովի մեծամասնություն էր Նիկոլ վարչապետի օրոք, եկեք չմոռանանք, 6 ամիս ՀՀԿ-ն եղել է նրա հենքը, մենք մեզ թվում է ընդամենը մի հատ քվեարկություն, ոչ, 6 ամիս նրանք քվեարկել են Նիկոլի բոլոր օրենսդրական փոփոխությունների օգտին։ Այսինքն Բագրատ Սրբազանը պետքա ուրեմն աշխատի ԿՊ-ական ազգային ժողովի հետ, ոնց որ Նիկոլը աշխատեց ՀՀԿ-ականի հետ։ Դիցուկ դա էլ է հնարավոր։ Հա, ենթադրենք, մարդ են դա։ Ենթադրենք, ենթադրենք։ Ուրեմն այդ ժամանակ մենք ունենում ենք հետևյալ իրավիճակը, որ Բագրատ Սրբազանը հնարավոր պատերազմի դեպքում լինելու է գլխավոր հրամանատար հայկական բանակի։ Ես չգիտեմ, այսինքն ոնց պետք է դարվի։ Գիտես ինչ, ես կամ պատերազմի իրանց իրավիճակը, ես տեսնում եմ, որ հիմա զորավարժություններ է գնում էլի Նախիջևանում, ամսական մոտ 2 զորավարժություն Թուրքիան ու Ադրբեջանը առնվազն կատարում են։ Հələ ուրեմն եկեք գնանք հետ 2020 թվի պատերազմի սկիզբ, սեպտեմբերի 27-ին, երբ որ անվտանգության նիստ եղավ, Հայաստանը այն վաղ զինված էր, լավ թե վատ ինչ որ զենքեր ուներ, զորքը տեղում էր, հայկական բանակը ամենահզոր բանակն էր, Արթուր, մենք տարածաշրջանի ամենահզոր բանակն էր, մենք տարածաշրջանի ֆինանսական վագրն էինք ըստ Վարդան Օսկանյանի, ու այդ պարագայում մեր գլխավոր շտաբի պետը Օնի Գասպարյանը ասել էր, որ մեր բանակը ունակ է 4 օր պատերազմելու Ադրբեջանի դիմաց 20 թվի սեպտեմբերին, 4 օր ասել է, մենք կպատերազմենք, հետո ես ձերքերս լվանում եմ։ Հիմա պատկերացրեք Լիլիթ, մենք այդքան զոհությունից հետո, կորուստներից հետո, այդքան զենք զրահ, որ Ադրբեջանը տարավ, ու միջայլոց մի մասն էլ ոնց որ Ռուսաստանն է տարել, այդ խաղապահները հետները տարել են նաև Արցախի բանակի տանկեր, զրահատեխնիկա։ Այդ որ ձուլեն նոր բան սարքեն, այդ հիչ, այդ հասկանալի է, որ դա
գործող զենք չի առանձնապես, դա պիտի ձուլեն, հետո դա մի տեսակ նվաստացնելու իմ կարծիքով, որովհետև Հայաստանը, եթե հիշում ես, Սեյրան Սարոյանը, սա բանա, անեկդոտիկ բան եմ ասում, բայց ականջովս եմ լսել, երբ որ ասեց, մեզ դրոններ պետք չեն, որովհետև ասեց, իսկ Ադրբեջանին պետք են դրոններ, որովհետև ադրբեջանցիները լոտչիկներ լավ չունեն, իսկ քանի որ մենք լավ լոտչիկներ ունենք, մենք ինքնաթիռ, չես հիշում, դա ես հենց ապշել էի, որ մարդը ազգային ժողովում կարող այդպես ելույթ ունենալ, եւ մենք լավ լոտչիկներ ունենք, մեզ դրոն պետք չի. Իրանցը պրոստը վատ լոտչիկներ են, դրա համար են իրանք դրոն առնում, այսինքն, իսկ ինչ վերաբերում է գլխավոր հրամանատարությանը, Արթուր, դրանապես պատերազմների ժամանակ միշտ երկրի նախագահը, հա, գլխավոր, դա ձևական իմաստով գլխավոր հրամանատար է կոչվում, բայց բնականաբար Գենշտաբն է որոշում, չի, ամեն ինչ, Ֆրանսիայում էլ Մակրոնը գլխավոր հրամանատար է, եթե պատերազմ լինի, բայց գեներալիտետն է բոլոր խնդիրները լուծում, այսինքն ինքը չի միջամտում։ Լիլիթ, քանի որ դու Գենշտաբ ասեցիր, հիմա տեսնենք ով է Գենշտաբի մեր ղեկավարը։ Այ այդ Արցախցի, որը Արցախցի, ճիշտ ասած անազգանն է, տենց չեմ հիշում իրա, որովհետև Նիկոլի օրոք հետաքրքիր է, որ բոլոր պաշտոնների նշանակված մարդկանց անազգանները մենք չենք հիշում։ Ես հիմա չգիտեմ ով է Հայաստանում սահմանադրական դատանի նախագահը, ես չգիտեմ Հայաստանում ով է նախագահը, ես չգիտեմ ով է գլխավոր շտաբի պետ, ես չգիտեմ ով է գլխավոր դատախազը։ Իսկ մարդու իրավունքի պաշտպանը ով է։ Մարդու իրավունքների պաշտպանը չգիտեմ ով է։ Ես չգիտեմ հանրային խորհրդի նախագահն ով է։ Վազգեն Մանուկյանից հետո ով դարավ, ու հիմա ուր է այդ, ուր է հանրային խորհրդի, խորհրդը ընդհանրապես կա, սահմանադրական ինքը մարմին է, ինքը նախագծված պետքա գործի, չկա։ Այսինքն Նիկոլի օրոք այդ Գենշտաբի պետին չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ ինքը Հադրութից արցախցի է։ Հիմա այդ մարդը ու եկեք չմոռանանք, որ այսօր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն էլ է արցախցի, Արմեն Գրիգորյանը, մարտունեցի է, այսինքն արցախցիներին ինքը նշանակել անց պաշտոնների վրա, որ ասի, տեսեք, դե իրանք եթե չեն կարողանում ոչինչ անել իշա Արցախի, ու իմիջիալյոց այդ ձեռագիրը նոր չի, Տեր Պետրոսյանը երբ որ Քոչարյանին ու Սերժին բերեց իշխանության 1998 թվին, 96 թվին բերեց վարչապետ, հետո նախարար, ու այդ ժամանակից ինքը ասեց, Տեր Պետրոսյան հրաժարական տալուց ինչ էր ասել, ինքը ասեց, որ հայտնի ուժերը արտադրել են ինձ հրաժարական և Հայաստանում խաղաղության իշխանությունը, խաղաղության կուսակցությունը պարտվել է պատերազմի կուսակցությանը, Տեր Պետրոսյանը այդպիսի արտահայտություն է արել, ու դրանից հետո, այսինքն այդ պատերազմի կուսակցություններ են եղել, եւ ՀՀԿ-ն, եւ Քոչարյանի օրոք, եւ ու հիմա այդ պատերազմով իրանք շարունակում են վախեցնել Նիկոլը։ Հիմա հավանական պատերազմի մասին, իրանց գլխավոր շտաբում նախ իրանք բարեփոխումներ են արել սովետական ձևից, բանակի անցել են նատոյական ձևի կառուցվածքի, Թուրքիան իր բոլոր պրակտիկաները կառուցվածքային, հրամանատարական, կարգապահական զենքի տեսակետից, տեխնիկայի հետ վարվելը անցել են նատոյական ստանդարտի, մեր բանակը, դե գիտեք, ես մեր բանակում եղել եմ, ճիշտ է, մի քիչ շուտ, բայց չեմ կարծում դրանից հետո փոխվել, ու ես գիտեմ այդ ժամանակվա կրթվող սպաներին, մենք չունեինք նորմալ սպաներ, չունեինք զինվորների 15% օֆիցիալ անգրագետ տարաճանաչ չէր բանակում, 15%-ը զինվորի, ու դուք խոսել 5-րդ սերնդի պատերազմ վարելու մասին այս վիճակում, 20 թվի պատերազմից հետո, եկեք մի հատ նայենք ժողովրդի տեսակետից, ժողովրդը շատ նորմալ է, որ խուսափում է պատերազմից, շատ նորմալ, որովհետև ժողովրդը տեսել է պարկերով ոսկորներ նկուղներում թափված, սպայկայի սարսարան այդ մեծ բեռնատարների մեջ
դիակներ ամիսներով մնացող շոկերի տակ, տեսել ենք մենք մեկ ու կես տարի ընտրվող ոսկորներ, որ գենետիկ կոդով արվում էր, մենք լսել ենք զորակոչի մեր զինվորների զանգերը, որոնք մոլորված էին Ղարաբաղի դաշտերում, այդ մարդիկ նստող լիցքավորիչների պարագայում հեռախոսը, որ արդեն նստում են, վերջի զանգն այն կկատարում, ասում ես չգիտեմ որտեղ եմ, կողմնորոշում չունեմ, չեմ հասկանում ուր եմ գնում, ու կորում է այդ մարդը։ Այս ժողովուրդը տեսել այդ ամեն ինչը, ու մենք տեսել ենք նաև մի քիչ ավելի մեծ սերունդը, տեսել ենք նաև մարդավորսը փողոցներում, երբ որ գալիս էին ավտոբուսները կանգնացնում էր մեր փառապանց պարապետ Վազգեն Սարգսյանը, որին այսօր աստվածացնում են, ինքը կանգնացնում էր ավտոբուսները, բոլոր կանանց իջացնում էր, իսկ տղամարդկանց առանց հարց ու փորձի այդ ավտոբուսը, քաղաքային տրանսպորտ, օրինակ ասենք 50 համարի ավտոբուս քշում էր կենտրոնական հավաքակայան, ու այդ բոլոր տղամարդիկ ոչ բջջային կապ կա, ոչ բան, հայտնվում էին Ղարաբաղի դիրքերով, քարվաճառով Ղարաբաղի հետ։ Եվ դա այն ես դրա մասին զգոտված եմ գրել ժամանակին, եւ դա այն շրջանում էր, Արթուր, եթե հիշում ես, երբ Ղարաբաղի խնդիրները սկսեցին, տարերային բոլորը գնացին, նետվեցին, որ գնան պայքարեն, դրանց մեջ կային կանայք, երիտասարդ աղջիկներ, այսինքն ժողովուրդը ուզում էր գնալ եւ կռվել, եւ ինչպես կարող էր, հիմա դրան որ ասում են սպարապետ, խելագարվում եմ, հա, անունով բաներ են, երբ հետո այդ մարդակերը հայտնվեց, բարի բուն իմաստով մարդակեր, հա, կանիբալ, եւ ինչպես կարողացավ այնպես վարկաբեկել, հա, թեև ասում են հայկական հզոր բանակը Վազգեն Սարգսյանն է ստեղծել եւ այլն, բայց ընդհանրապես մի քանի տարի հետո շատ կարճ մարդիկ սկսեցին վախենալ, մարդիկ սկսեցին հրաժարվել բանակ գնալ, եւ ուզում եմ սրա մի փոքր ավել ասել, որովհետեւ երբ Վազգեն Սարգսյանին համարում են հայոց բանակի ստեղծման ջեմ սպարապետ եւ շահած եւ չգիտեմ ինչ, մենք մոռանում ենք, որ մեզ շատ լավ ծանոթ մարդկանց երեխաներ այդ բանակը, հետո Քոչարյանի բանակը, հետո Սերժ Սարգսյանի բանակը, դու անպայման կհիշես ինչպես էին այնտեղ խոշտանգվում հայ սպայերը, հա, չէ, խոշտանգում էին հայ զինվորներին, հիշում ես այդ շրջանը, երբ լուրեր էինք ստանում, որ ծեծամահ են արել, ծեծամահ անելով հայ սպան սպանում էր հայ զինվորին, բարքերը հասկանալի են, այդ ձեդավշինան, այդ սովետական բանակից ավելի սարսափելի, ես ուզում եմ, որ մենք սա էլ չմոռանանք, որովհետև անցուկ մորցուկ չի լինում, հիմա ժողովուրդը չի ուզում պատերազմ, ես էլ չեմ ուզում, դու էլ չես ուզում, ոչ ոք աշխարհում չի ուզում պատերազմ, բայց եթե կրկնում եմ, ես ուզում եմ հասկանալ, մենք չենք ուզում պատերազմ, բայց եթե ենթադրենք Բագրատ Սրբազանը շատ իմաստուն գա ու ասի, գիտեք, ես չեմ եկել, որ հիմա էլ ես վայել եմ պաշտոն, եւ ասենք թե իմ սարկավակները դառնան նախարարներ, այլ չեղյալ եմ համարում կնքած պայմանագիրը, որովհետև ըստ այդ պայմանագրի Հայաստանը օկուպացվում է օրինականորեն կնքված պայմանագրով, ինչ հեռանկար ես տեսնում, եւ կամ հակառակը, ուզում եմ որ շատ կոնկրետ խոսենք, կամ հակառակը գալիս ու ասում է, գիտեք, մենք քանի որ հիմա մեր բանակը քայքայված, այ ինչ որ դու ասեցիր, 4 օրից ավել, հիմա երևի 2 օրից ավել չենք դիմանա, ինչ ենք անում, ու մենք դիմում, ինչպես ենք արագորեն մեր բանակը, եւ ժամկետներ ենք տալիս մեզ, ոչ թե երբ որ լինի, երբ որ ուժեղանանք, ուժեղանանք, չէ, ենթադրենք 3 ամիս ենք տալիս մեզ, ու ես ընկնում եմ աշխարհով մեկ, դառնում եմ Զելենսկի, ու որովհետեւ արդեն ունեցել ենք պատերազմ, որովհետեւ այս ինչ համաձայնագիրը կա, որովհետեւ այս ցանկը կա, եթե ուզենա մենք նրան կարող ենք այստեղից էլ մեր ֆրանսացի քաղաքագետները օգնել, դուք այդտեղ նրան օգնեք, ենթադրենք աշխարհը ընկած աշխարհով մեկ, նախ ում է մոտենում, ում է հարցնում, ումից է ուզում, ժամկետ ինչ ես պատկերացնում, ընդունակ է արդյոք կարդ ժամանակում ստեղծել
մարտունակ բանակի, որը կարողանա գոնե 3 ամիս դիմակայել, մինչև աշխարհը տեսնի, որ հայ ժողովուրդը չի ուզում մեռնել։ Աշխարհը դա չտեսավ։ Կներես։ Մենք միշտ վկայակոչում ենք 15 թիվ, չէ՞, ցեղասպանություն, ոնց աշխարհը չդիմագրավեն, չտեսան։ Ճիշտ է, աշխարհում կային բացառիկ անհատականություններ, որոնք արձագանքել են, հետք են թողել, մենք նրանց հարգում ենք, հա, բայց այսօր, հենց այսօր նայենք, եզդիների ցեղասպանություն որ եղավ, որևիցե մեկ օգնեց եզդիներին։ Արթուր, գիտես, այդպիսի հարցերին ես սովորաբար ճիշտ ես ասում։ Այսօր Իսրայելը հարձակվել է այդ արաբների վրա, չէ՞։ Ես մի քիչ տարբեր կարծիք ունեմ, ես գիտեմ ինչ ես ասում, այսինքն մենք արաբների չէ, պաղեստինցիների վրա, որոնց ղեկավարը, ղեկավարող իշխանությունը Համասն է, տերորիստական կազմակերպություն։ Ես շատ կուզենայի, որպեսզի մենք ոչ թե արդյունքը, հիմա գիտես ինչի նման, հիմա մարդիկ, որոնք պաղեստին են պաշտպանում, ես միշտ հարցում եմ, ասում եմ, իսկ 2023 թվականի հոկտեմբերի 7-ին ինչ եղավ։ Այս պաղեստինի պատմությունը, գիտես, երբ դու մտնում ես և չգիտեմ, ինչ-որ երաժշտական փառատոն և այլն, մտնում է, հա, ահաբեկիչները մտնում են, կոտորում են, սպանում են և գերավարում են, գերի են վերցնում հրեաներին։ Սա գիտես ինչին, հիմա երբ որ մենք սկսում ենք պաղեստին, հետո իդեպ աշխարհը, աշխարհի մեջ ուժեր կան, որոնք պաղեստինական են, պաղեստին են, այն չիմա, Ֆրանսայի մեջ, պաղեստինակողմ և իսրայելակողմ են, ես իսրայելակողմ եմ շատ պարզ պատճառով, որովհետև երբ դու ինձ կոտորում ես, թե կուզ 500 հոգու, ես միակ բանը ուր մեղադրում եմ Իսրայելին, որ մի անգամից, այսինքն նա իր գերիներին խնայելու պատճառով կարծելով, որ բանակցությունների միջոցով կկարողանա հետ վերցնել, փոխանակ մի անգամից ուղղակի ռմբակոծելու Պաղեստինը, որովհետև, Արթուր, սա մեզ հասցնում է, գիտես ինչի, մեզ հասցնում է, մենք մարդասեր ենք դառնում այն պահին, երբ արդեն մարդակերը հոշոտում է մեզ, հետո ասում ենք, հա, բայց մենք չդառնանք իր նման ու իրեն չհոշոտենք, չէ, դու պիտի բաքարես, դու պիտի դիմակայես։ Աշխարհի մեջ, կրկնում եմ, ամբողջ օրը հեռատեսիլով նորությունները են, տարբեր ուժեր են գալիս և տարբեր կողմեր են պաշտպանում։ Միացյալ Նահանգներում նույն վիճակը, համարձարանական ամբողջ այդ խավը, իսկ դրանք գիտական խավն են, մեծ մասը պաղեստինային, պաղեստինի կողմնակիցներ են, համոզումներ են, ես նրանց հետ չեմ վիճում, եթե բանավեճի խնդիր կա, բանախոսություն կարող են, բայց սովորաբար աշխարհը հասնում է օգնության այն ժամանակ, երբ դու կանչում ես օգնության ու ինքդ գործում ես, այո, որովհետև 2014 թվականից սա փայլուն օրինակ էր Ուկրաինայի պատմությունը, երբ Ռուսաստանը Ղրիմը նվաճեց, Լուգանսկ, հա, Դոնեցկ, Դոնբաս, այս շրջանները, հարավ-արևելյան կարծեմ, հա, շրջանները գրավեց, ուկրաինացները զբաղված էին, և սա հայտնի է, իրենք էլ են դա խոստովանում, կոռուպցիաներով, ամեն մեկը իր բիզնեսներ անում, ամեն մեկը իր գործներ անում, ես ասում էին ու անցնում էին, եթե նրանք այն ժամանակ ոտքի կանգնեին, և եթե այն ժամանակ, իսկ գիտես ինչ, Արթուր, ոնց որ դու քո կնոջը ծեծես ռեժիմով, ես իմանամ ու իր փոխարեն իր դատը պաշտպանում ես, կինը կարող ասի, բայց քեզ քո ինչ գործ, ես իմ ամուսինը, ես կարող ենց դուր գալիս ինձ ծեծելը, ես չեմ կարող պաշտպանել որևէ մեկին, որը ինձանից այդ պաշտպանությունը, օգնությունը չի խնդրում, աշխարհը անդրադառնում է միայն այն դեպքերում ուշադրություն, իսկ առաջ, իսկ 15 թվի ցեղասպանության մենք մոռանում ենք, որ մենք չենք սովորել առաջին աշխարհամարտի պատմություն, Արթուր, մենք այդ դրա փոխարեն սովորել ենք հեղափոխության պատմությունը, եթե հիշում ես 17 թվին հեղափոխություն եւ առաջին աշխարհամարտը ահավոր շատ ավելի ծանր էր Ֆրանսայի եւ Անգլիայի համար, քան երկրորդը, եւ երբ այս երկու երկրները իրենք ֆանտաստիկ պատմություն, գիտես ինչ է, իսկապես
Եվրոպայի մեջ առաջին աշխարհամարտը շատ ավելի արնական, շատ ավելի սոսկալի հետևանքներով պատերազմ էր, քան երկրորդը։ Երկրորդը ավելի հանգիստ էր Եվրոպայի համար։ Առաջինի ժամանակ իրենք զբաղված էին իրենց երկրները պաշտպանելով, նրանք չէին կարող գալ եւ Հայաստանին, հա, կոտորվող Հայաստանին զսպել։ Հատկապես որ Հայաստանն էլ, Թուրքահայաստանն էլ եւս, դա էլ գիտենք, ոչ ուղղակիորեն, հաճախ նաեւ անուղղակիորեն դաշնակցում էր Ռուսաստանի հետ, իսկ ռուսական բանակը հարձակվում էր, հետո նահանջում էր, առանց զենք ու զրահ թողնելու այնտեղ այն հատվածներում, որտեղ հայերն էին ապրում, հետո թուրքը մտնում էր եւ այդ անզեն մարդկանց կոտորում էր։ Այսինքն մենք ամեն անգամ, ինչպես մտանք Սիրիա 19 թվականին, չգիտես ինչու, Նիկոլ Փաշինյանը զորք ուղարկեց Սիրիա Անդրանիկ Օզունյան անունով, հետո հայերը սկսեցին ոգևորված, դրոշը ծածանվում է Սիրիայի տափաստաններում, ինչու։ Այսինքն հետո աշխարհը դա տեսավ, չէ՞, ամբողջ աշխարհը պայքարում էր Ասադի դեմ, Ռուսաստանը Ասադ էր պաշտպանում, հայկական զորքը գնաց Ասադ պաշտպանելու։ Ես պիտի իմանամ, դու քեզ պաշտպանում եմ հիմա ինչու, որպեսզի դու ինչ անես, իմ դեմ հարցակվես, հասկանում ես ինչ եմ ես։ Ինքը էլի կարա պաշտպանել Ասադ, բայց դրա դիմաց ինչ ա ստացել։ Ոչինչ։ Արցախցիները, որ ռուսական լեզուն, ռուսերեն լեզուն ընդունեցին պետական լեզու Արցախում, ինչ ստացան։ Ստացան, էդ եմ ասում։ Արցախցիներից ավելի մեծ ռուսասեր, ռուսապաշտ, որևից է։ Պուտինի նկարն էին, հիշում ես, Արցախը, հա, կոմպակտ, որը որ այդքան ռուսապաշտ է։ Չէ, ո՞նց վերաբերվեց Ռուսաստանը իրաց, ես չեմ կարող հասկանալ, ո՞նց այդքան, որ ասում են գեներալներ, այդքան մասնակցել են, օգնել են պատերազմում, մարշալներ եւ այլ, ում որ բանակի համար են։ Սովետական։ Լավ, իսկ դրա արդյունքում Հայաստանը ինչ որ տարածքային առավելություններ Թուրքիայից ստացավ վերջում 300,000 ֆունտ։ Իսկ մենք ուզեցինք այդ տարածքները, մենք շարունակում ենք, չէ՞, այս նույն բանը խաղաղություն լինի, այսինքն այս հիմա մենք քաշ են տալու բան, Ռուսաստան, Բելարուս միություն, ու արդեն այդ որ ասում ենք պատերազմ, մասնակցություն եւ այլն, մեր տղաները արդեն գնալու են Ուկրաինայում կրվեն։ Այո, այհին ասածս դա է, այսինքն պատերազմ լինելու է, բայց այդ պատերազմը լինելու է Ուկրաինայում ռուսական կայսրությունը պաշտպանելու համար։ Իսկ մենք պատրաստ ենք ենթադրենք չեղյալ համարել համաձայնագիրը ու ասել, այսպես չեղյալ ենք համարում, ու տեսնենք ինչ, ու սկսենք գործել, այս ժողովուրդը կհամաձայնի արդյոք Սրբազանի առաջարկին, որ չեղյալ ենք համարում համաձայնագիրը, որովհետև ըստ այդ համաձայնագրի տեսնում ենք, որ չէ, ուղղակի Հայաստանի մեջ գյուղերը ասումա ծառեր տնկեք, որ չտեսնեք թուրքերին։ Պատերազմի հավանականությունը ռեալ նկատում ես, թե չէ։ Դե շարժմանը զուգահեռ ես տեսնում եմ կոչեր, որ եւ Ադրբեջանից եւ Թուրքիայից արդենի պաշտպանություն Նիկոլի, որ միգուցե մեր հատուկ նշանակության ջոկատ կա իր անձնական պաշտպանության համար, Ալիևը ասում է մենք ուշի-ուշով հետևում ենք, ինչ ա կատարվում, որտեղ ռևանշիստները գլուխ են բարձրացնում, որի մեջ ճշմարտություն կա իհարկե, դե գլուխ են բարձրացնում, բայց հիմա ծրագիր չի, ինչու ազանը ծրագիր չի ներկայացրել, ինքը որևիցե քայլ, ինչ ա կատարվում այսօր, ես մի քանի անգամ ինքս իջել եմ այդ եկեղեցում ու մոտիկից լսել եմ, տեսել եմ ովքեր են մարդիկ մասնակցում այդը, գիտես շատ հետաքրքիր տարբեր խմբավորումներ կան իրարամերժ եւ կան տարբեր այդպես հակառակ բևեռների ուժեր, նախկին ուժեր, ներկա ոչ կուսակցական մարդիկ, շատ հայտաբղետ մասնակցություն կա այդ բանը եկեղեցում ու երեկոները, բայց
այդ միացած կուսակցությունները, որոնք խոսում են ի պաշտպանություն շարժման, իրենք որևիցե քայլ ես չեմ տենում, որ իրենք անում են ի պաշտպանություն այդ շարժման։ Ուղղակի ասել, որ հա պաշտպանում ենք, բայց դու պետք է պաշտպանես քո կազմով, կուսակցականներով, չգիտեմ, տեխնիկապես, առաջարկներով, պապես, գաղափարապես, առաջարկներով, ինչ որ կազմակերպչական տեսք տակ, չի կարա մի մարդը, մենք գիտեք ոնց որ սիրում ենք մի մարդու վրա դնենք ամեն ինչը ու միջև վերջ ինքս էլ։ Եթե նկատել ես, Հայաստանում չկան քաղաքական գաղափարներ, կան լևոնականներ, կան քոչարյանականներ, սերժականներ, նիկոլականներ, հիմա էլ սրբազանականներ, այսինքն իսկ դա օրինակ Ֆրանսիայի մեջ չկա, չկա, չգիտեմ, ժոսպենականներ, ժուպենականներ, սարկոզիականներ, այսպես չի, կան գոլիստներ, դգոլականներ, այդ դգոլականություններ, գիտես ինչում ակայանում, դգոլականները, ինչպես որ ես եմ, կամ իմ ընտանիքը, դգոլականներ, երբ որ ասում ենք, նկատի չունենք դգոլ նախագահ, մենք նկատի ունենք այն դգոլը, որը լինելով գեներալ, կազմակերպեց Ֆրանսայի ազատագրություն դիմադրության շարժումը և Լոնդոնից։ Մենք այդ դգոլական, այսինքն երկրի ազատագրության խորհրդանիշ դգոլական ենք, մենք նախագահ դգոլական չենք, թեև նախագահ չի եղել։ Այսինքն, ճիշտ ես ասում, երբ որ դու, ես սպասում եմ, թե երբ ինչ, որովհետև ասել, որ արդարություն չկա, դատական համակարգը պիտի բանջի եմ, ես, սրանք տակտիկա են։ Գիտ, ես ինքը հիմա տենց կետային գնում այցելում է պետական ինչ-որ կառույցներ, տեսնում եմ, ներքին գործերի նախարարություն, դատախազություն, արտաքին գործերի նախարարություն, արտաքին գործերի այսօր գնացին ՀԿՑ, հա, ինչն է ուղեկցվում, որ շատ բիրտ ուժեն կիրառում, շատ բիրտ, ենորը մի հատ տղայի ուրեմն ճակատին ու դեմքին, ուրեմն ես կոշիկի հետ կսենց տպվել էր իր դեմքին, սա պիտի լինի, սրա, Արթուր ջան, իմ խնդիրը գիտես որն է, ես ուզում հասկանալ, մենք գիտենք ինչ ուժի հետ ենք, մենք գիտենք, որ բիրտ ուժի հետ ենք աշխատում, սրանք դատապարտների խնդիրներ են, որ պիտի զբաղվեն, բայց ես ուզում եմ հասկանալ, եթե ժողովուրդը, որ հիմա շրջապատել է սրբազանին, այն կանայք, որ գոռում են սրբազան պատերազմ, ասես բաներ, ես ուզում եմ հասկանալ, սրանց բացատրվում է արդյոք, որ երբ մենք ուզում ենք Նիկոլին հեռացնել, ոչ թե որովհետև իր սանրվածքը մեզ դուր չի գալիս, կամ բոյը, կամ քաշը, այլ որովհետև այս մարդը, հա, ստորագրել է մի համաձայնագիր, ըստ որի մենք մեր երկիրը կորցրել ենք և շարունակում ենք կորցնել, որովհետև դրան այդ հայտարարությունից հետո հարց պիտի առաջանա, իսկ որ դու ես դառնում ղեկավար իշխանություն, դու չեղյալ ես համարում 4 տարի առաջվա կնքված պայմանագիր, եվ եթե չեղյալ ես համարում, ինչ ես ակնկալում, հետո ինչ պիտի լինի, սրա մասին ոչինչ չեմ լսել, դու լսել ես։ Ինչ է ակնկալում, չէ, ես էլ չեմ լսել։ Որտեւ ես դիմա տեսնում եմ, Նիկոլին հեռացնենք, շատ լավ հեռացնենք։ Հեռացնենք, ինչ անենք, չեմ հասկանում, աշխատենք իրանց ԿՊ-ի հետ, ինչ կառավարություն են կազմում, կոալիցիոն, ովքեր են մտնում այդ կոալիցիայի մեջ, ասենք Պողոսը, Պետրոսը, Մարտիրոսը, ինչպես են նրանք ֆիլտրվում, ինչպես են ընտրվում, Նիկոլն էլ չէ, որ մայիսին ընտրվեց կոալիցիոն կառավարություն, տեսանք ինչ խայտաբղետ կառավարություններ ու ոնց ընդեղ կար, և Մանե Թանդիլյան, որին հանձնարարվեց կենսաթոշակային ռեֆորմի իրականացումը, երբ որ այդ աղջիկը եկավ իշխանության հենց այդ ռեֆորմին դեմ, ինքը դեմ էր, ինքը հանրային կյանքում երևաց, երբ որ պետք դեմ կենսաթոշակային ռեֆորմին, ու Նիկոլ իրան կոալիցիոն բան կառավարության մեջ այդ հանձնարարում է, որ դու պետք է հետևես թոշակի ռեֆորմի ներդրմանը։ Չգիտեմ, այդ կուսակցությունները մասնակցում են այդ հավաքներին, որևիցե ձև ես չեմ տենում, որ իրանք սատարում են, սրբազանը միայնակ ինչ-որ ամենօր տարբեր,
հիմնականում կենտրոնական մասում քաղաքի, որտեղ պետական մարմիններն են, այդտեղ այցելում, ու բայց հետո ի՞նչ, հետո ի՞նչ։ Ես ուրիշ բանից եմ վախենում։ Ո՞նց եք մոբիլիզացնում, ժողովրդին ո՞նց եք մոբիլիզացնում։ Մենք այն անգամ ասեցինք, կան քաղաքացական խմբեր, կան ուսակցականներ, կան տարբեր հասարակության շերտեր, դուք ո՞նց եք ներգրավում այդ շարժման մեջ, որ իրանք ևս մասնակցեն։ Ու էլի շարժումը դարձնում են, եթե նկատում ես, մարդու շուրջ։ Ոչ մի խնդրի շուրջ չի, ես միշտ ասում եմ, ովի շուրջ են կռվում, փոխան չիմանալով ինչի, ինչը չկա։ Ես ուրիշ բան եմ, ուրիշ բանից եմ, չեմ վախենում, մտահոգված եմ, մոտավորապես գիտեմ, որ այդպես է պիտի լինի։ Ես ենթադրում եմ, որ բոլոր դեպքերում, եթե պարտվի այս շարժումը, հարցրեցին, որովհետև սա մի ամիս շարունակ այսպես մարդկանց հանել, ոչինչ չասել, գնում ենք հիմա արտաքին գործերի նախարարություն, ընդեղ ենք ծեցվում, հետո լավ չեմ քննադատում, շատ լավ առարկներ են, բայց անընդհատ, անընդհատ սա կարող է ջլատել մարդկանց ուժերը ֆիզիկապես, և շարժումը ինքն իրեն մարի, մարելուց հետո չտեսնված կերպ կա, ընդհանրապես այս դեպքում արդեն քրիստոնեությունը հայ առաքելական եկեղեցին վարկաբեկել, մեկ, որը անթույլատրելի բան պիտի լինի, որովհետև ես ինքս, որ Գարեգին կաթողիկոսի և իր թայֆայի դեմ ուղակի գազազած եմ և ցասում ունեմ, այնուամենայնիվ իրենք չեն առաքելական եկեղեցին, հայ առաքելական իրենք չեն, իրենք են ժամանակավոր, բայց առաջին վտանգը դա, երկրորդ, եթե իշխանության գա, ինչ որ հրաշքով, Նիկոլա ասի, որ ես սխալ էի, Բագրատ Սրբազանը ճիշտ, ու իշխանությունը անցնի Բագրատ Սրբազանին, այդ դեպքում էլ է քարկոծվելու եկեղեցին, ովքեր այդ ծանր բեռը, որի մասին դու խոսում ես, այսինքն իրանք պետք է հետ քայլ անեն, այս ինչ որ բաներ էլի մեկա զիջելու են բանով, ոչինչ չփոխվի, ովքեր այդ ընթացքն է գնում հլա, այսինքն չեն կանխելու, չեն կանգնելու, դու այնտեղ ռադիկալ մեքենան գալիս է, դու այդ մեքենան որ կանոնացնում ես, մի քանի քայլ հետ անելու ես, դու չես քարելու հետ չանես քայլ, այո, բայց դրանով հանդես դու կարող ես, չէ՞, ունենալ գործողությունների ծրագիր ու ինչ որ ռազմավարություն, որ հիմա ես հետ եմ գնում իներցիայով, հա, իներցիայի ուժնա չէ, որ քեզ հետաքցում, երբ որ դու մեքենան կանգնեցնում ես, բայց սա իմ ծրագիրն է և առաջնային խնդիրները սրանք են։ Դու երևի կհիշես գեներալները, որ 2021 թվին էր, թե 22, երբ որ պահանջեցին հրաժարականը Նիկոլին։ 21 երևի։ 21 համար։ Կարծեմ 21 թիվները։ Այդ ժամանակ իրանք ինչ արեցին, իրանք ուղղակի մի հատ դիմումով հայտարարություն տվեցին, ու վերջ։ Նիկոլը բանից պարզվեց, այդ նախարարին երեք օր պաշտպանության նախարարությունում բան արել, շրջափակված պահել է, չի թողել դուրս գա Օնին Գասպարյանը, երեք օր, այս վերջերս հարցազրույց գնաց, ասեց երեք օր ինքը մնացած գեներալներին տարավ նստացրեց, այսինքն սրանք այնքան, մենք ասում ենք պատերազմի ժամանակ իրանք ինչպես իրենց կդրսևորեն, լավ, անգամ Պուչի ժամանակ, երբ որ իրանք հայտ են, ձեռնոց են նետում իշխանությանը, իրանց թվում էր, թե իրանք դիմում կգրեն, հայտարարություն կանեն ու Նիկոլը կգնա, հիմա Սրբազանին թվում է, թե արյունարբու բառացիորեն, ովքեր հազարավոր մարդկանց մահվան պատճառ է դառել Նիկոլը, Նիկոլը մեքենայում հղի կնոջը գցել են մեքենայի տակ, ինքը անգամ չի կանգնել իր ընթացքը, անգամ միջև հիմա մի տարի երկու տարի հլը դատը չի եղել այդ բանը, 15 հոգի վարվեց ընդեղ, իրանք ասեցին զինվորների, ու այդ տունը միջայլոց ադրբեջանական նախկին գյուղեր էլի, թուրքի տունը եղել էլ, որ տղաները վարվեց, ու ծնողներից մեկը ընդեղ պատմում էր, որ մի քանի օր առաջ այդեղ այդ տան սեղանին փող է դրված եղել թուրքական, այսինքն մետ կա, ոնց է հայերեն, մետ կա, հա, նշան, հա,
նշան են բերել թողել փողի տեսքով, ես ինչքան կարծում, ինչքան լսել եմ, հասկանում եմ, դա եղել է դիվերսիա։ Թվ ադրբեջանական գյուղում ադրբեջանցու տանը ու այդպես դեպքերից հետո այդ տղաներին ուղղակի փակել են, այդտեղ վառել են։ Հա։ Իրանք ու միջև հիմա էլի դատը իրաց չի եղել։ Իրաց դատն չի եղել, արդեն տարուց ավել։ Հիմա մենք այս պարագայում չգիտեմ, շատ բարդ է։ Ես հուսով եմ, որ եկեղեցու այդ շրջած սկսած շարժումը գեներալների նման չի լինի։ Ինձ թվում է իրանք ավելի խորն են մտածել, բայց եթե չեն մտածել, Նիկոլը այդ արգիշտի այդ Քարամյանը, որ Կոտայքի թեմի առաջնորդը, չէ՞, ինքը դեմ է այդ շարժումը։ Ինձ կարի այդ տիպի մարդկանց կդնեն կաթողիկոս։ Երեք հարցրեցի ուրեմն Շիրակի թեմի առաջնորդին, ինչու է թարսվել եկեղեցու եւ չէ՞ որ 18 թվին սելֆի էր անում կաթողիկոսը Նիկոլի հետ, հանդիպում են միմյանց հետ։ Եկեղեցականներն էին մասնակցում, հիշում ես, եկան։ Պահյանը ասաց, որ առաջի հանդիպման ժամանակ Նիկոլը պահանջա դրել, որ քանի որ մենք հեղափոխական ուժ ենք ու փոփոխություն ենք անում երկրում, դուք էլ պարտավոր եք փոփոխություն անել եկեղեցուն։ Ասում ասենց պահանջա դրել մեր առաջ, եկեղեցու առաջ, որը ասում է մեր համար անընդունելի էր։ Ռեբուս։ Հա, ու դրա համար այս շաբաթվա մեջ դու տեսար կաթողիկոսին, որ չթողեցին, չէ՞, Սարդարապատ։ Ու ես մյուս օրը գնացի քաղաք, ասեցի տեսնեմ այդ հավատացյալ հայերը, որ կաթողիկոսին չեն թողել, ինչ ընդվզում կլինի, ինչքան շատ քանակի, չէ՞ որ պատարակների ժամանակ այդքան մարդ է լինում։ Մարդ չկար։ Դու պատկերացրու՞մ ես, կաթողիկոսի այդ դեպքից հետո քաղաքում մարդ չկար բողոքող։ Արթուր, այստեղ քաղաքագետների հետ ես նույն օրը երեկոյան հրավիրվեցի, քաղաքագետներ եւ Ֆիգարո մագազին եւ այլ շաբաթաթերթերի խմբագիրներն էին ներկա, կիսապաշտոնական հանդիպում էր, եւ իրենք լուրը ստացել էին եւ այլն, իրար հետ նայեցինք այդ տեսարանները նորից։ Հա, ինձ խնդրեցին, որ ես ուղղակի թարգման եմ, այնտեղ թարգմանելու բան էլ չկար։ Ու հետո հարցրեցի, ասում եմ, ինչին եք նմանեցնում սա, այսպեսի ինչ ա եղել, ասեցին, չէ, նմանեցնելու խնդիր չկա, պարզապես մենք չենք պատկերացնում այսպեսի մի իրավիճակ, որ ասենք, թեև Ռոմի Պապը Վատիկանը ինքը պետություն ա պետության մեջ, բայց Ռոմի Պապը կարող ա գնալ Իտալիա, չէ՞, որ Իտալիայի մեջ ա, գնա ասենք, թե Իտալիայում երկրորդ աշխարհամարտի զոհերի հիշատակին ծաղկեպսակ դնի եւ իտալական ոստիկանությունը թույլ չտա անկախ այն բանից, թե Իտալիայում ներքաղաքական ինչպիսի իրավիճակ կա։ Սա ֆանտաստիկ, որտեղ ովա Գարեգին երկրորդ կաթողիկոսին ես էլի եմ գրկնում, ճանաչում եմ 70-ականներից անձամբ եւ շատ մտերիմ, այսինքն տուն եկած, գնացած, այսպես քրոջը սպասակը ինքը խնդրեց, որ ինքը պետք է անպայման քրոջը ամուսնացնի, այս ուրեմն ասել, որ շատ մտերիմ հարաբերություններ։ Ես գիտեմ այդ մարդու էությունը, բովանդակությունը, որ պահերին ինչ հիմարություններ եւ այլն, բայց այս դեպքում անձի դեմ չի, այս դեպքում ինստիտուցիայի դեմ է, հա, հիմնարկեքի դեմ է։ Կաթողիկոսին դու չես ոստիկանություն, չես, այն էլ սքեմավոր ու վեղարները գլխներին մարդիկ են, ովքեր մոտենում են։ Ու գիտես ուր են գնում։ Նիկոլը փորձեց պատասխան։ Ու մայիս 28-ին, որ չեն տեղեկացրել, որ ինքը պետք է մասնակցի պետական արարողակարգի համաձայն, ես չի նշանակում։ Գնացի կարդացի այդ պետական արարողակարգի մասին օրենքը, որը էլ ընդունվել է Զավեշտա, բայց էլի Սերժի վերջի ամսում, ապրիլին, 18 թվի ապրիլին այդ օրենքը ընդունվել։ Ու այդ արարողակարգի օրենքում գրած է, որ կաթողիկոսը առանց հրավերի բոլոր միջոցառումներին կարա մասնակցի, ու ինքը որևիցե միջոցառման, որ գնում է մասնակցի, պետական պաշտոնյայից հետո երկրորդ մարտի ինքնա ամեն տեղ։ Բայց ստեղ ինքը նախ իրանք ասում է, մենք ուզում ենք ճշտենք, կաթողիկոսը ակցիա է անելու թե ոչ,
Լսի, դուք այնտեղ վիդեոն տեսնում եք, 5 մետր գնում առաջ դեմը փակում են, նորից պատրում է շարքը գնում առաջ 5 մետր հետո էլ ենք, այսինքն այդ ամեն 5 մետրը մեկ դուք ճշտում եք ինքը ակցիա անել, չէ՞։ Բայց ակցիա է անում, այո, մայիս 28-ին գնում է Սարդարապատի եւ առաջին հարաբերության, հա։ Հետո բռնել են ծաղկե պսակն են իրա շփրտել կաթողիկոսի դրած, շատ անպատվաբեր գոլ, հետո այդ ես պատկերացնում եմ այդ բաներին, ոստիկաններին, այսինքն իրանք եթե հրաման են ստանում, որևից է սրբություն չունեն իրանք, որ անգամ բանակի կանոնադրության մեջ սովետական միության գրած է, եթե դուք ստանում եք հրաման, որը որ կատարումը համարում եք անհնար, բարոյական, էս տեսանկյունից, դու կարաս դրա մասին տեղեկացնես ու չանես այդ հրամանը։ Այո, սրանք շատ մեծ հաճույքով քաշքշում են այդ կաթողիկոսին, քաշքշում են, ու ես չտեսա բողոքող հավատացյալների ցույցը, չտեսա եկեղեցին մնաց մենակ մի քանի թեմի կոչ, բողոք կոչ ու վերջ, այսինքն բոլոր թեմերը անգամ չարձականքեցին դրան։ Եթե իրանք թվում է, թե Նիկոլը ինչ անում, Նիկոլը 18 տվից բոլոր ինստիտուտները հերթով քանդում է, ինստիտուցիաները, ոնց որ դու ավելի ճիշտ ասում ես, ինստիտուցիաները ինքը քանդելով գնում է, քանդես դատարանները, սահմանադրական դատարանը, հետո կրթական համակարգը, հետո դերից էլ մի բան չէին, այսինքն դատարաններին, ոստիկանությունը միացրեց, բանը մենք ունեինք արտակարգ իրավիճակների նախարարություն, որը այս 30 տարվա ամենա հստակ աշխատող կառույցն է, այնը ուրեմն որևից հետո շատ արագ գալի արձագանքում փրկարար ծառայությունը, ինքը եկավ այդ փրկարար ծառայությունը լուծարեց, 280 հոգի մասնագետ փրկարար հեռացրեց աշխատանքից ու միացրեց այդ ներքին գործերի նախարարությանը Վահե Ղազարյան, ու հիմա երբ որ այդ հյուսիսում աղետ է եղել, այո, ջեր հեղեղը, փրկարարներ չկան, որ գնան, այդ ոստիկանները ստենգած Բագրատ Սրբազանի ոտքերին են հարվածում, պատկերացնում եք, Բագրատ Սրբազանը ասում է այս կանգնած, նայում են դեմքից, տակից ոտով խփում են այդ իրանց այդ սապոգներով, սուր ծերերով խփում են Սրբազանի ոտքին, այսինքն չգիտեմ, լակոտություն, լակոտություն, այսինքն սա նույնիսկ բան չի էլի, բռնարարք չի, սա լակոտություն է, որտեղ էլ պիսի բան չի ստանում, դաշնակցությունը ոնց է երդվում, զենքը դնում են գերեզմանի վրա, դրոշի վրա, ձեռքը դնում են, երդվում են, չէ, զենքի, դաշնակցության գրասենյակի դիմաց 40 հոգով ծեծում են ուրեմն պատգամավորի ազգային ժողովի, ու որևիցե մեկը դուրս չի գալի պաշտպանություն է տղու, դաշնակներից էլ չեն դուրս գալի, է պաշտպանեն, իսկ այդ անցորդները նստած նկարում են, վիդեոներ են նկարում, ու որ ասում է, ինչ էիք այդքան ծեցում, ասում է, ինքը հայհոյել է, այսինքն հայհոյանք է կտրում է և սահմանադրությունը, և օրենքները, ինչ, եթե հայհոյեց, կարող են կախաղան սպանեն, դա հիմնավոր է, եթե հայհոյեց, կարող են սպանեն, դա չես բացատրում, հենց նույն դաշնակցության, հենց նույն ՀՀԿ-ի, հենց նույն այդ մյուս իբրև թե անդիմություն, խորհրդարանական, արտախորհրդարանական այս զավզակությունները, մի խնդիր կա, չէ, լավ, դուրս չեք գալիս, թողում եք ձեր ընկերոջը սատկացնեն, մանդատները ցած դրեք, մանդատները ցած դնելու համար ուրեմն իրանք բազմիցս հայտարարել են, որ մենք չենք դնելու մանդատները, վայր ՀՀԿ-ականները, օրինակ Շարմազանը ասել է, մենք չենք դնելու մանդատները, վայր, մենք ունենք մի խնդիր, թեժացնել շարժումը, վերջ։ Այսպիսով գալիս ենք այն եզրակացության, ես ներողություն եմ խնդրում, թե եվ այս այդ եզրակացությանը վաղուց եմ եկել, որ քանի որ Հայաստանում, սա իմ շատ առարկայական փաստարկներ ունեմ, հիմա երկար չեմ ասի, բայց ես գիտեմ, որ Հայաստանում իշխանությունը, դրա համար էլ մնացել ենք լևոնական, քոչերանական, սերժական, նիկոլական եւ այլն, քանի որ իշխանությունները նշանակված են եղել եւ երբեք ընտրյալ չեն եղել, հետեւաբար ենթադրում եմ, եւ Սերժը չի տվել իշխանությունը Նիկոլին, պատկերացնել
Դուան հետացար, չէ, հետեկան։ Չէ, պահ կորավ կադրը, հա, հիմա նորմալ։ Ես ենթադրում եմ հետևյալը, որ այս շարժումը, քանի որ Մոսկվան հասկանում է, որ գիտես, վերջին հաշվով հողեր են, ժողովուրդը կարող է հանկարծ ինքնաբուխ առանց կազմ բացարձակապես, գիտես, հանկարծ ես եմ, դու ես, Պողոս, իրար ծանոթներ, մարդիկ, որոնք խոսել գիտեն, մարդիկ, որոնք ասելիք ունեն եւ միտք ունեն եւ փաստարկներ ունեն, հայտնվեն ու դառնա դա մի շարժում ու իսկապես դառնա ժողովրդական շարժում ու ազգային զարթոնք, որպեսզի սա չլինի, հանկարծ չլինի, Սերժը Քարուրիա պատերազմից հետո ԱԱՑ մուտք գործած, հա, կրկնում եմ, ինչպես ենք վերաբերում այդ մարդկանց, կարծում ենք, որ ԿԳԲ-ն կազմակերպեց նրանց մուտքը, բացարձակապես բացառված չի, կարծում ենք, որ ինքնաբուխ եղավ, բացարձակապես բացառված չի, բայց իրադարձություն եղավ սովետական, նեոսովետական Հայաստանի մեջ, որի համար պետք էր իշխանությանը պատժել, բնականաբար հենց այդ պահին, Արթուր, ո՞ր դեպքի մասին ես ասում, Լիլիթ, 16 թվականի Սասնա ծռերի, հա, եւ այդ ժամանակ ես հրաշալի հիշում եմ, հայրս նույնիսկ հաղորդումներ ունի տեսագրած, հենց այդ շարժմա, այդ մտնելուց հետո պապաս հայտարարեց, որ Սերժին մնացել է օրեր, օրեր, իսկ երկու տարին օրերի պես բան է, ինչու, գիտես, այն հին մարդիկ, որոնք կենսափորձուն են, գիտեին, որ Ռուսաստանում կամ Ռուսաստանի, որտեղ ես ինձ համարում եմ Հայաստանը Ռուսաստանի անդամակից երկիր ամենայն դեպս, երբ որևէ ռեգիոնում որևէ քաղաքական ինչ-որ ընդվզում կա, նույնիսկ եթե այդ ընդվզումը ԿԳԲ-ի կազմակերպությունն է եղել, բայց ենթարկվողներ եղել են, անգիտակցորեն կամ գիտակցորեն մասնակցել են, անպայման ղեկավարը պիտի փոխվի, պիտի պատժվի, չի կարող մնալ, սա բան, Սերժը պիտի գնար, դրա համար Սերժի հայտարարությունը ես գնում եմ, որովհետև ես սխալ էի Նիկոլը, ճիշտ երբեք չբացատրելով, թե ինչու մեր ինքը սխալ, Նիկոլն ինչու մեր, ճիշտ մի խոսքով. Հիմա ես ենթադրում եմ, որ այս իրավիճակից հետո, այս 4 տարի հետո հանկարծ սրբազան հայտնվեց, որը պարզվեց բանից, որ ամբողջ ժողովրդին միացնող համախմբող ուժադարում, սա սրանք հիշելով 88-ի Արցախյան շարժումը, նաև ես շատ լավ գիտեմ, որ սրանք պատահական չի լինում, սա երբեք ոչ մի ժողովուրդ ինքնաբուխ այդպես չի որոշում, որ 4 տարի հետո հանկարծ հասնում է տեղ, հասկանալի է, որ Նիկոլի ավարտը կարծես մոտենում է, եւ նրանք վախենալով, որ էլի, գիտես, գերագնահատելով մեզ, կարծելով, որ մենք իսկապես ընդունակ ենք ինքնաբուխ դուրս գալ ու ընդհանրապես ամեն ինչ քանդել, ամենակարևորը, ասում եմ, երբ որ չես կարողանում արգիլել, ի՞նչ ես անում, սկսում ես ղեկավարել, հիմա սա այս շարժումը ես ընկալում եմ, մենք կհուշոտեն կուտեն, բայց ես ընկալում եմ այս շարժումը ճիշտ այն շարժման պես, ինչպես Նիկոլն էր անում, Նիկոլին թողեցին մի սցենարով, այս դեպքում ուրիշ սցենար կա, որտեղ Նիկոլի սցենարը կարծես տեսան, որ ջոգեցինք, հասկացանք, այդ բլեֆը տեսան, Նիկոլի ժամանակ ոստիկանները չէին խանգարում, քացով տարիս մտնում էր մարդը ռադիոկոմիտե։ Ես ուզում եմ նաև մի բան ասեմ, Սերժյանը որ տվեցինք այս շաբաթվա ընթացքում տեղ ունեցավ հետևյալ իրադարձությունը եւս, Սերժ Սարգսյանի դատը ավարտվեց, դիտեմ, եւ նա արդարացվեց, Քոչարյանն էլ, Քոչարյանը գրառումը կարդացի, ի՞նչ այդ էր հայտարարել Facebook-ում, կարդացի հանճարը, մենք պետք է բոլորս ներերություն խնդրենք, որ իրանց մեղադրել ենք պետության վատնելու, կոռուպցիայի մասին եւ այն, եթե փոխադրություններ ուզենան, կարողացած վճարեր է այդ թեմայով նրանց մեղադրել ենք, մենք հիմա պետք է հանրայնորեն ներերություն խնդրենք եւ քաշ փող տաս, նաեւ քաշ փոխատուցում, նյութական փոխատուցում բարոյական անհանգստություններ պատճառելու համար, լավ, իսկ այդ դեպքում ինքը մանդատները վայրադնելու սրբազանին օգնի Սերժը, չէ, երբ որ իր դատը արդեն սենց ավարտվեց, չէ, գիտես ինչ արինելու, Արթուր,
կամ սրբազանին հասցնելու են մինչև վարչապետի պաշտոնի ընթացքում արագորեն սահմանադրական փոփոխություններ են լինել, չնայած սահմանադրական փոփոխությունները, լսի, Ֆրանսիայի պես երկիրը հիմա ապրում է 5-րդ հարաբերությամբ, այսինքն հարաբերությունը սահմանադրական փոփոխությունները նշան հարաբերությունը փոխվում, հարաբերությունները սահմանադրությունները փոխվում են պատերազմներից եւ հեղափոխություններից հետո, հասկանում ես, եկա երկիր դարերի 5-րդ հարաբեր Հայաստանում հիմա 5-րդ հանրապետություն է լինելու սահմանադրական փոփոխությամբ։ Հա, եւ Սրբազանը դառնալու է երկու ելք եմ տեսնում, Սրբազանը դառնա վարչապետ, արագ ամեն ինչ կդասավորեն իրանց ձեռք։ Նիկոլը կանի, Նիկոլը իսկույն սահմանադրական փոփոխություն կանի, կասի ես սխալ եի, Սրբազանը ճիշտ։ Արի, մենակ Նիկոլը չի ուզում փաստորեն փոփոխություն, տեսեք, ընդդիմությունը այսօր ուզում է սահմանադրական փոփոխություն։ Նիկոլը մինչ այդ ուզում էր, հենց COVID-ը խանգարեց իրան սահմանադրական փոփոխություն անել։ Հիշում եք, սահմանադրական հանձնաժողով էր կազմել։ Այո։ Դեռ այն մի հատ ամեն ինչի մասնագետ կա, անունը չեմ ուզում տամ, նախքին ժառանգության կուսակցությունից։ Վայ, ես կարող եմ տամ։ Հովսեփ Նախուշուդյան։ Չէ։ Ստոպիկս Դանիել Լիսյանը ինքը այդ հանձնաժողովի մեջ էր, որտեղ բայց իրենք բոլորը ամեն ինչի մասնագետ են, Սապարյան, անդրական քարքի, տնտեսության, համանդրության, դա կանոններ է, որովհետեւ այնց թուրիմատության չէ։ Հա, ինքը ամեն ինչի շատ սուպեր մասնագետ։ Հետո հիմա բայց ես սպասում եմ մի քանի տրիգերներ, որովհետեւ տարիներ շարունակ ես այդպես տրիգերներ ունեմ, որ արդեն կոտրվելա շարժում, արդեն այդ իշխանության մեջ կկոտրվել է, թե ոչ։ Այդ գիտեք ինչն է, կան ուրեմն աշխատավայրերում տենց բաժնի պետեր, վարիչներ, բաժնի, որոնք որ աշխատողները ուղղակի սուս աշխատում են, ոչ մի բանից հետաքրքրված չեն իրանք, ասենք գնա թոշակային շարժման, իրանք վեր են կենում, գնում թոշակային, ասում են տրանսպորտի շարժման, գնում են, բայց որ իրանք ինքնուրույն որևից է բան։ Այ ես սպասում եմ, երբ որ այդ բաժնի պետերը այդ քնած աշխատողներին ուղարկեն փողոց, ասեն դուք հիմա գնում եք սրբազանի միտինգին, այդ արդեն վերջն է Նիկոլի։ Բայց Նիկոլը, ես ասում եմ, Նիկոլը ինքը մահապարտա, Նիկոլը չի հենց հեշտ չի տալ, խնդրելով, սենց կոչերով եւ այն եւ այլն, ինքը չի տալու, որովհետեւ ինքը տասնյակ տարիներով է եկել այդ իշխանության։ Արթուր, ինքը չի դա, ինքը Յանուկովիչի նման կփախցնեն։ Եվ հիմա երբ որ Սրբազանը գնում է այս դռնից այն դուրը, կարծելով որ հիմա ինքը այս դռնից ադուրին, ես չեմ հասկանում, ես մեր սերունդը գիտեր, որ բոլոր կառավարական շենքերից իմիջած Բաղրամյանից էլ, Բաղրամյանում էլ կա դա կառավարության, հա, այդ հանրապետության հրապարակի մեջ էլ կա եւ այլն։ Կան գետնուղիներ եւ դա ստրատեգիական նշանակություն ունեցող խնդիր ունի բոլոր երկրների մեջ։ Ելիսեյան պալատում էլ դա կա, Արթուր, ոչ ոք դրանից չի օգտվել, բայց դա կա ուղիղ ճանապարհ, եւ դա ոչ թե քարանձավա այտենց բանով, ասա լաբիրինթոս, որ ոչ մտնես ու մոլորվես, չէ, մեքենայի ուղիղ ճանապարհ, որ քեզ հասցնում է ուղիղ օթակայան, կամ ոչ թե եթե ոչ նույնիսկ օթակայան, որտեղ դու կարող ես թռչել, այլ ինչ որ միտեղ, որտեղ քեզ ինքնաթիռա սպասում եւ փախստում ես, սա գիտենք, այնպես որ դռներին կանգնել, ասել ստեղից դուրս եկա, չէ՞։ Իսկ հիմա թուրքական ուղաթիռ սպասի իրան։ Ամեն ինչ կարող է լինել, նա կարող է գնալ ոչ թե Թուրքիա, այլ Դուբայ, որտեղ Թուրքիա գնալիս, գիտես, Թուրքիան էլ ձեռնտու չի, որ իրեն ընդունեն, ինչու՞, նշանակում է բացահայտ ասել, որ ես հա ինչ որ արել ենք, ինչ որ վերցրել ենք ու ինչ որ նվաճել ենք, ձերնա։ Հասկանում ես, ես չեմ կասկ, կամ կտանեն Ռուսաստան, կամ կտանեն կպահեն Դուբայ, կամ չգիտեմ ինչ որ մի այդպիսի երկիր, Ինդոնեզիա։ Նա ինքը կամ ոչ թե ինքը չի հանձնի կամ կհանձնի, իրեն ինչպես կասեն, ինքը այդպես կա։ Ինչ ուղի բանի Թոմս առնեն, երկրի Թոմս առնեն, ինքը կգնա։ Հարցը հետո Նիկոլի ինչ լինելը, ես միշտ եթե նկատել ես, իշխանություններին զորաբար չեմ քննադատում, որտեղ իրենք այնքան մեջտեղում են, այնքան բացահայտ կաներ են բոլոր, ես միշտ իսկույն, այսպես հերադիտակս կամ մարադիտակս ուղում եմ ընդդիմությանը,
Մեր մոտ ընդդիմություն չկա, մեր մոտ կա իշխանություն ու նախկին իշխանություն, որովից է բանով իրար պասերով մաքուր խաղում են։ Հիմա դու ենթադրում ես, որ պատերազմ այն ու ամեն այնիվ հավանական է, որ լինի։ Պատերազմ կլինի, կարծիք ենք ասում, մենք չենք բան անում, գիտես, բախտագուշակ չենք, ոչ էլ սուրճի մրուրի վրա ենք գուշակում, ուղղակի հետա ես ենթադրում եմ, որ այո։ Տեսեք, ուրեմն նոյեմբերին Բաքվում մտնելու այդ կլիմայի համաժողովը, համաշխարհային, իրանք շատ պատրաստվում են դրան, շատ լուրջ են վերաբերվում, չեն ուզում որևիցե բան դրա ընթացքը խաթարի։ Նոյեմբերին, եթե չեմ սխալվում, ԱՄՆ-ում ընտրություններ է, չէ՞, նախագահական։ Լավ, հոկտեմբերին Վրաստանում ընտրություններ է, իրանց, այսինքն, այդտեղ կորոշվի, Վրաստանը իրոք թեքվում է դեպի Ռուսաստան, ու որպես, եթե Վրաստանն էլ թեքվում է Ռուսաստան, ստեղ իրոք իրավիճակ տարածաշրջանը կփոխվի, որովհետև Նիկոլն էլ այդպես պրոարևմտյան ուժ չի ինքը, այսինքն դառնում են և Ալիևը, և Վրաստանը, և Հայաստանը պրոռուսական ուժեր, կառավարություններ, ու գումարած դրան նոյեմբերին Ադրբեջանում տեղ ունենում նաև մեջլիսի ընտրություններ, այսինքն սեպտեմբերից իրանց մոտ նախընտրական։ Հիմա եթե մենք գնում ենք այդ ժամանակ ենք պայքարներ անում, սեպտեմբերից մինչև նոյեմբեր, Ադրբեջանը հաստատ ինձ թվում է չի հարձակվելու, որովհետև ինքը ներքին, ընդեղ միջազգային և ներքին ընտրություններ, և ընդհանրապես լավ կլիներ այս շարժումը լիներ այդ սեպտեմբեր-նոյեմբերին, շատ հուժկ ու շարժում, որովհետև ամառը ես չեմ հիշում, որ քաղաքական շարժում եղած լինի Հայաստանում, բացի այդ տրանսպորտի բանից, սաստածրերը ապրիլին էին, չէ՞, սաստածրերը հուլիսին էր, էլի, հա, ՊՊՑ գունդը, էլ ինչներ հուլիսին, 89 թվին այդ Գերագույն Սովետի սեսիա կոչվածն էր, չէ՞, հունիսին։ Այո, մենք այն ժամանակ ուղղակի չէինք ապրում, ոչ ոք Արձակուրդ չէր գնում, հիմա կգնան, հիմա ամռանը բոլորը կգնան Արձակուրդ, ինքնաբերաբար պասիվ է ժողովրդահամարը, ու դրա համար Բագրատ Սրբազանը, չգիտեմ, ժամկետի ինձ թվում է կամ ինչ որ իրանք շատ մանրամասն, շատ ինչ որ խիտրի, ոնց կասենք հայերեն, խորամանկ ինչ որ ծրագիր են մշակել Սրբազան, ու միջև վերջ չեն հայտարում, կամ այս տարբերակնա, կամ շատ քաղաքականապես ուրեմն։ Իսկ դա նշանակում է սրանք բան են, որովհետև դրա միջանկյալը չկա, կամ ես հələ հույսս այդ առաջի տարբերակնա, որ խորամանկ ծրագիրը մշակված, որ իրանք միջև վերջ չեն ուզում բացահայտեն, ու ինքը իմիջիայլոս երեք չարաչոր ասեց, որ մոտակա միտինգը լինելու է վերջնական, հուշքու ու որոշիչ արդեն վերջ։ Իսկ երբ է լինելու Նիկոլի վերջի միտինգը, հեսա մոտակա կհայտարարենք երբ այդ միտինգը։ Հետաքրքիր է տեսնել, թե ինչ ալի, ինչ պահան, որովհետև ես կրկնում եմ, ինձ համար բոլորովին, գիտես Արթուր, կարողաց հինիկ բան եմ ասում, բայց եթե Նիկոլը մնա և ինքը չեղյալ համարի իր ստորագրած համաձայնագիրը, ես բացարձակապես ինձ համար ոչ թե որովհետև ես Հայաստանում ապրող չեմ, ենթադրենք չեղյալը համարում պայմանը իր կնքած համաձայնագիրը ժողովրդի, հա, բան, սա հրաշալի միջոց է, եթե նա իսկապես ընտրյալ լիներ, ինչպես շատերը կարծում են Հայաստան, որ իրանք ընտրել, հետո վերընտրել են, եթե իսկապես այս տիպը ընտրազանգված ունենար, որին տեսնում է դրսում, նրան բավարարելու համար պիտի իսկույն ասեր, այ ես ներողություն, եկեք գիտեք ինչ, ես եմ ես աղպը կերել, եկեք ես էլ ես աղպը մաքրեմ, հուշում եմ իրենց հիմա, ելք եմ իրենց հուշում, մեզ կլսեն իրենք, հրաժարական չեմ տալիս, մնում եմ իշխանության մինչև իմ ժամկետի վերջը, բայց ես ընթացքում չեղյալ եմ հայտարարում և ասում եմ, իմ ժողովուրդը պաստորեն ինձ չի զորակցում իմ ես որոշումների համար, և չեղյալ ենք հայտարարում համաձայնագիրը,
Եվ իսկապես մտցնում է բարեփոխումներ։ Ինձ համար բոլորովին միևնույնն է, անունը ինչ պիտի լինի այդ մարդու։ Հիմա տեսեք։ Բայց կարծես թե Հայաստանում կամ Նիկոլի, կոնկրետ Նիկոլի դեմ են, կամ կոնկրետ Քոչարյանի դեմ են, կամ կոնկրետ Սերժի դեմ են, կամ այսինքն անընդհատ մարդու դեմ են, չհասկանալով, որ այդ մարդը խղճ ու կրակ դերածոյի մեկը։ Հիմա տեսեք, այնօրը մի հատ այնպես շատ հետաքրքիր, այսինքն այնպես արտասովոր բան լսեցի։ Ուրեմն ասում եմ, շատերը մեղադրում են, որ Սրբազանի մեջքին կանգնած են նախկինները, հա, Քոչարյան, Սերժ եւ այլն, ասում են։ Բայց ես որևիցե հայտանի չեմ տեսել այդ իրաց մեջքին։ Մարդկանց ենք տեսնում, այն մարդկանց, ովքեր ասում են կանգնած են, դրանք չափածուցված ինչ որ պնդում է, բայց հիմա հարց է տալի, դուք եք գիտեք, որ Նիկոլի մեջքին կանգնած են Թուրքիան, Ադրբեջան եւ այլն։ Հիմա դուք նախընտրում եք Թուրքիայի, Ադրբեջանի կանգնած լինելու պարագայում Նիկոլ, թե տեղական ինչ որ, ասենք, Սերժ Քոչարյան ու Սրբազան։ Այսինքն դուք պատրաստ եք նախընտրել օտար ուժեր ի դեմ Հայաստանի, թե այդքան ուրեմն դուք այդ կարգի պատրաստ են զոհել երկիրը, բայց սրանք հետ չգան։ Բայց կեղծ ընտրություն են, չէ՞, առաջարկում, այսինքն քեզ էլի հուշում են, մեզ էլի հուշում են, իսկ մենք գիտենք, որ իրական ուժեր կան Հայաստանում։ Ես նկատի ունեմ հակառուսներ, ԱԺԲ, ՄԺԲ, ես նկատի ունեմ այն ուժերը, ովքեր իսկապես թե միջազգային ասպարեզում հայտնի են որպես քաղաքական գործիչներ Հայաստանում, բայց ինձ թվում, գիտես ինչ, նորից վատի ու վատթարագույնի մեջ ենք ընտրություն անելու, մեզ չեն առաջարկում լավի եւ վատի մեջ ընտրություն։ Դա միշտ էնց ա եղել Հայաստանում։ Հայաստանում միշտ էնց ա, ու ընտրությունը ես հիմա նոր բան կասեմ, որ ես պնդում եմ, որ այդքան ասում են երկու անգամ Նիկոլը ընտրությունները շատ մաքուր, արդար, բոլոր միջազգային ուժերի կողմից ճանաչված ընտրություններ ա եղել։ Իմիջիալոց Քոչարյանի, Սերժի ընտրությունները միշտ եվրոպացիները ճանաչել, որևիցե ձևով չի ավելացել մեկ նախադասություն անգամ, բայց ես պնդում եմ, որ Նիկոլը կեղծել ա եւ առաջին ընտրությունները, եւ երկրորդ ընտրությունները, եւ բաժանել ա ընտրակաշարկ։ Այո, ընտրակաշարկ կեղծ խոստումների ծրագրի տեսքով, ոչ թե փող ա բաժանել ընտրակաշարկ, այլ կեղծ խոստումներ, որը ես այնօր ուրեմն չեմ բան արել, իրանց ծրագիրը այդ 108 ջանոց 21 թվի բացել եմ, ու այն կետերը, որը ինքը ակնհայտ ստել ա ու կեղծել ա ու լրիվ հակառակն արել, դուրս եմ գրել, ուրեմն այդ կետերը շատ-շատ են, ուղղակի էջերը, որ նայենք, 3 էջ, սենց 11 ֆոնտով բան ա, խոստումներա, 3… Ես քեզ գիտես ինչ եմ առաջարկում, ես առաջարկում եմ հիմա մեր հաղորդումը ավարտել, բայց նայիր, դու չես հեռանում, մենք ձայնագրում ենք ուրիշ նյութ, շարունակում ենք մեր զրույցը, ես դրա հաջորդ օրը, որոշենք այսպես հատված-հատված, որ մարդիկ չհոգնեն եւ նայեն, հիմա ավարտենք նորից, մենք քիչ հետո կհայտնվենք կամ հաջորդ օրը կլսեք մեզ, նույն օրը չեմ տեղադրի, որ հասցնեք լսել, հիմա ուղակի իրար այսպես ձևական հրաժեշտ տանք, Արթուր, ու մեր զրույցը շարունակենք։ Առայժմ լավ եղեք։ Սպասեք մեզ, մեզանից լուրերի։